Please be seated. The sitting is open. The court meets this morning to hear the first round of oral argument of the Republic of Armenia on the preliminary objections raised by the respondent in the case concerning application of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, Armenia versus Azerbaijan. I shall now give the floor to the agent of Armenia, His Excellency Mr. Ter-Petrosian. You have the floor, Excellency. Mr. President, members of the court, it is an honor to appear before you once again as the agent of the Republic of Armenia. On 16 September 2021, Armenia instituted these proceedings against Azerbaijan because of that state's egregious policies and practices of racial discrimination against ethnic Armenians. As Armenia explained in its memorial, Azerbaijan's government has for decades cultivated an echo chamber of racist hatred against ethnic Armenians. The children of Azerbaijan are taught to hate and kill Armenians in their school textbooks. The state media spews vile hate speech. Public officials dehumanize ethnic Armenians and call for their complete elimination. This is the pervasive state-sanctioned racism that Azerbaijan's council dismissed yesterday as so-called Armenophobia. A climate in which literal axe murderers are awarded, promoted, and glorified as national heroes for killing Armenians in peacetime. This long-standing state policy of racial hatred came to a violent head in September 2020, when Azerbaijan launched a war of aggression against the ethnic Armenians of Nagorno-Karabakh. The stated goal was to eliminate and expel ethnic Armenians from their homeland. As President Aliyev later revealed, quote, hatred for the enemy was driving us forward, end of quote. For 44 days, Azerbaijani soldiers systematically murdered, tortured, and abused ethnic Armenians. They gleefully filmed themselves carrying out unspeakable acts of violence against ethnic Armenian civilians and prisoners of war, all while shouting racial slurs and insults. Through this violence and intimidation, Azerbaijan ethnically cleansed large swaths of Nagorno-Karabakh in 2020, expelling at least 30,000 people from their homeland. President Aliyev declared victory, proclaiming that no songs will be sung in Armenian in those lands ever again. In the aftermath of these shocking atrocities, which were the culmination of decades of racial discrimination against ethnic Armenians, Armenia sought accountability under the CERT. Importantly, Armenia also sought the court's urgent protection for those vulnerable ethnic Armenians who, at the time, had not yet been killed or expelled from their homeland. Mr. President,
members of the court, we all know what has happened since then. To the deep regret of Armenia and the international community, not even the court was able to stop the tide of Azerbaijan's racist campaign of ethnic cleansing. In September 2023, after starving the ethnic Armenians of Nagorno-Karabakh for 9 months by blocking the Lachin corridor, in flagrant violation of the court's first 2 orders on provisional measures, Azerbaijan launched an unprovoked attack, killing hundreds and forcing over 100,000 ethnic Armenians to flee their ancestral homes. To this day, almost 200 remain missing, and their families suffer without knowing the fate of their loved ones. Just as with the court's previous orders, Azerbaijan remained in defiance of the court's third order of 17 November 2023. It has done nothing to, and I quote, ensure that persons who have left Nagorno-Karabakh after 19 September 2023 and who wish to return to Nagorno-Karabakh are able to do so in safe, unimpeded, and expeditious manner. End of quote. After threatening to do so for years, Azerbaijan has completed the ethnic cleansing of the region and is now consolidating it by systematically erasing all traces of ethnic Armenians' presence, including Armenian cultural and religious heritage. All this is happening while this case is pending before you. Just last month, President Aliyev lit a bonfire in Stepanakert, Nagorno-Karabakh, and tweeted that the bonfire was, quote, doing the final cleaning, end of quote. Mr. President, members of the court, this is the context in which Armenia is pursuing claims against Azerbaijan under the CERD. Faced with Armenia's claims and overwhelming evidence against it, Azerbaijan has desperately sought to introduce a false sense of parity between the parties by instituting its own case against Armenia. But the challenge for Azerbaijan is that it has no videos of racist atrocities to show or no pervasive hate speech by public officials to quote. So what Azerbaijan has done? It has resurrected 3 decades-old historical grievances that clearly fall outside the temporal scope of the court's jurisdiction. Just yesterday, we heard Azerbaijan misrepresenting an early 20th century national ideology as racist, which has nothing to do with the mainstream political realities in Armenia today. Azerbaijan has also introduced outlandish claims about alleged environmental damage that have nothing to do with racial discrimination. And it is even attempting for a 3rd time to convince the court that its allegations about landmines fall within the scope of the CERD. As Armenia will explain during the hearings that begin next week, the vast majority of Azerbaijan's claims fall squarely outside the court's jurisdiction. Yet again, however, Azerbaijan is pursuing its same tired strategy of mirroring and whataboutism. It is undoubtedly aware of the jurisdictional challenges faced by the case it has brought against Armenia. It is now desperately attempting to convince the court that Armenia's case also faces jurisdictional hurdles. But nothing could be further from the truth. In light of the manifest weakness of its objections, Azerbaijan is simply hoping that the 2 sets of objections will cancel each other out. Mr. President, members of the court, this is a cynical strategy of last resort. As Armenia will explain today, neither of Azerbaijan's objections stands up to even cursory scrutiny, and its tactic must fail. Azerbaijan's first objection is simply not serious. Not only does Azerbaijan's understanding of the negotiation requirement of Article 22
turn the court's jurisprudence on its head, Azerbaijan's presentation of the facts also distorts reality. What Azerbaijan refers to as negotiations about negotiations was in fact an agenda imposed by Azerbaijan with the sole purpose of prolonging negotiations for as long as possible. What Azerbaijan refers to as confidence building exercise was happening at a time when the Azerbaijani army was still expelling ethnic Armenians from their homes. When Azerbaijan was making so-called proposal for joint action, it was also torturing ethnic Armenian detainees and destroying Armenian cultural heritage. While Azerbaijan, as it claims, was making progress in negotiations, it was opening its military trophies park and ridiculing ethnic Armenians with racist mannequins. Mr. President, members of the court, in such a context, 1 year of negotiations was 1 year too many. Armenia nevertheless negotiated with Azerbaijan in good faith and pursued discussions far beyond the point of futility. Armenia has fulfilled the requirements of Article 22 in letter and spirit, and Azerbaijan's first objection fails. Azerbaijan's second objection is also without merit. Unable to even argue that the vast majority of Armenia's claims fall outside the court's jurisdiction, Azerbaijan attempts to convince the court that a subset of Armenia's claims concerning violence, detention, and enforced disappearances have nothing to do with the cert. To do so, Azerbaijan relies on at least two fictions. First, it tells the court that Armenia simply does not have enough particularized evidence of racial animus. Apparently, according to Azerbaijan, for the court to enjoy jurisdiction, Armenia should prove that each and every instance of violence, detention, or disappearance was sufficiently racist. And to do so, it is not enough that Armenia point to a general climate of hate speech, or to the most hateful atrocities, or even to the racist words of the perpetrators themselves. For Azerbaijan, Armenia must prove an elusive something else. Azerbaijan's other fiction is that Armenia's grievances fall outside the scope of the cert because they implicate international humanitarian law. For Azerbaijan, Armenia is unduly attempting to litigate an ordinary armed conflict between two warring states. As I explained, Armenia's claims concern far more than the 44-day war of 2020. To borrow Azerbaijan's metaphor, the war itself was only the tip of the iceberg of decades of racist policies and practices. That said, the cert is not displaced by the existence of armed conflict. How could it be? History has shown us that the most extreme forms of racial discrimination, including persecution, ethnic cleansing, genocide, most often occur in the context of armed conflict. Indeed, as set out in the Convention's preamble, and I quote, "Discrimination between human beings on the grounds of race, color, or ethnic origin is an obstacle to friendly and peaceful relations among nations and is capable of disturbing peace and security among peoples and the harmony of persons living side by side, even within one and the same state." End of quote. Unfortunately, there is no better example of racial discrimination upsetting peace and security than Azerbaijan's recent armed aggressions, which resulted in ethnic cleansing of all of Nagorno-Karabakh. In this context, as Armenia will demonstrate today, Azerbaijan's arguments come nowhere near establishing that Armenia's claims are not capable of falling within the scope of the cert.
Mr. President, members of the court, Armenia will organize its presentation today as follows. First, Mr. Konstantinos Salonidis will explain why Azerbaijan's first objection that Armenia failed to comply with a negotiation precondition of Article 22 of the CERT is plainly without merit. Second, Professor Pierre Darjan will begin Armenia's submissions on Azerbaijan's objection ratio en materia by setting forth the well-established legal standard applied by the court. Third, Professor Sean Murphy will provide an overview of the pervasive Armenophobia espoused by Azerbaijan, which provides critical context for assessing its objections ratio en materia. He will also explain why the existence of an armed conflict for his statement. I now invite Mr. Konstantinos Salonidis to take the floor. You have the floor, sir. Mr. President, Madam Vice President, distinguished members of the Court, good morning. It is an honor to appear before you on behalf of the Republic of Armenia. As our Honorable Agent just said, my task today is to explain why Azerbaijan's first preliminary objection must be rejected. Azerbaijan puts forth three arguments in support of its objection. It claims first that the parties never engaged in negotiations. It claims second that Armenia never made a genuine attempt at negotiations. And it claims last, and in the alternative, that Armenia did not pursue these negotiations as far as possible. I will address each of these arguments in turn. I start with the first, the argument that the parties never engaged in negotiations. It is undisputed that before Armenia filed its application, the parties exchanged more than 40 pieces of correspondence and participated in 7 rounds of bilateral meetings over a period of 10 months, from November 2020
to September 2021. Azerbaijan argues that during 7 of those months, the parties engaged in so-called pre-negotiations, and such pre-negotiations are excluded from the concept of negotiations under Article 22 of the CERD. This is because they are, according to Azerbaijan, not about the substance of the dispute. But this slicing and dicing of the overall engagement of the parties has no grounding in the jurisprudence of the court. Azerbaijan says that procedural and technical exchanges, according to the court's own definition, do not qualify as negotiations. But Azerbaijan cites nothing for this proposition. In fact, the court has never excluded from its assessment of negotiations procedural and technical exchanges as long as they are made with a view to resolving the dispute. Indeed, in the court's first provisional measures order of 7 December 2021, the court assessed the evolution of the parties' positions from the very first exchange between the Ministers for Foreign Affairs of Armenia and Azerbaijan until the last bilateral meeting. The court has, of course, done the same in other cases as well. And, of course, the court's approach makes very good sense. If the court were to accept Azerbaijan's premise here, then that would mean that any respondent state could indefinitely lock the applicant state into interminable discussions of procedural and technical matters, and thus evade the submission of the dispute to the court's jurisdiction. It is thus Azerbaijan's position, not Armenia's, that would deprive Article 22 of its significance and meaning. Counsel for Azerbaijan stated yesterday that 7 months of discussion on procedural and technical matters may seem a long time. This is because it is a long time, and it would have been a much, much longer time had it not been for Armenia accommodating Azerbaijan's requests at each and every turn. From Azerbaijan's very first letter, it became evident to Armenia that it would have to accept negotiating Azerbaijan's mirroring claims alongside its own. It also became evident that if Armenia wanted the negotiations to advance, it would have to accept Azerbaijan's diktats as to when, where, and how the negotiations would proceed. Already 3 months in, Azerbaijan insisted that before proceeding to further discussions, it was first necessary to reach agreement on modalities. Then it was necessary to agree on the scope of the negotiations, and then began a 3.5 months long discussion of procedural modalities and scope of negotiations, to which I will return. I should also point out that Azerbaijan's objection is inconsistent with its position in the case it brought to the court. There, Azerbaijan has expressly referred to the very same exchanges and meetings between the parties concerning procedural matters as a part of the negotiations, not pre-negotiations, and there is simply no basis for Azerbaijan to qualify them as negotiations in the Azerbaijan versus Armenia case, but only as so-called pre-negotiations in this case. As the court is aware, in contrast with Azerbaijan, Armenia does not dispute that the negotiation precondition has been fulfilled in that case. In short, there is no principled reason to exclude from negotiations exchanges between the parties relating to procedural and technical matters, as long as they are made with a view to resolving the dispute. And this is even more so here, considering Azerbaijan's dilatory tactics. Azerbaijan's second reason for arguing that negotiations in the present case did not take place is that the parties supposedly did not engage in a discussion with a view to resolving the dispute. This is also wrong. The discussion began when Armenia sent its letter of 11 November 2020
asserting its claims under the Convention. Azerbaijan, in its letter of 8 December 2020, rejected those claims. Thereafter, Armenia repeatedly asserted its claims, and Azerbaijan repeatedly rejected them. This back and forth went on for months. At the meeting on 31st May 2021, Armenia once again presented its claims, and then again at the 16 July 2021 meetings, alongside the remedies it sought. Azerbaijan addressed them at the 31st August meetings, after which Armenia considered that it had pursued negotiations as far as possible. It is as false to assert that by 15 September 2021, all the parties had done was to exchange a series of accusations and rebuttals. The reality is that Azerbaijan fully considered Armenia's claims and remedies sought and repeatedly rejected them. Armenia fully considered Azerbaijan's positions and rejected them as well. And that really is the end for Azerbaijan's first argument. Azerbaijan's second argument is that Armenia allegedly never made a genuine attempt at negotiations. 4 observations are in order in this regard. First, we heard yesterday Azerbaijan argue that much discussion between the parties, I quote, solely concerned Armenia's wish to include in the agreed procedural modalities a passage that would allow Armenia to prove, as a matter of fact, that negotiations had in fact failed. And that somehow, according to Azerbaijan, detracts from the genuine character of Armenia's attempt to negotiate. This is false. Armenia did not make its proposals because it had the proceedings before the court at the forefront of its mind, as Azerbaijan argues. Rather, Armenia made its proposal, which Azerbaijan resisted strongly, because Azerbaijan sought to limit the parties' ability to rely on their diplomatic exchanges before the court. As Armenia wrote on 16 April 2021, already 5 months into the negotiations, Azerbaijan's proposals would gravely impair the ability of the parties to establish that there has been a failure of negotiations. Such consequence would contradict the state parties' aim to eradicate all forms of racial discrimination effectively and promptly. And as Armenia noted in its letter 4 days after that, Azerbaijan's insistence that the only manner in which these substantive negotiations can commence is at the expense of Armenia's rights under Article 22 speaks volumes about Azerbaijan's preoccupations at this stage. It is equally false for Azerbaijan to argue that Armenia did not genuinely negotiate the dispute because it did not allocate enough time for doing so. Counsel for Azerbaijan surmised that negotiations over such a substantial dispute should probably take months, if not years. By contrast, he argued, I quote, Armenia initially suggested just 1 day, with the second day held in reserve for possible further discussion. Counsel for Azerbaijan cites here to Annex 5 to Azerbaijan's preliminary objections, which is a letter from Armenia dated 22 January 2021. The letter, however, makes clear that Armenia was proposing 1 day with a second day in reserve for a first meeting. Armenia by no means assumed that the entire dispute would be settled within those 2 days. In fact, Armenia's proposed agenda, as an annex to the same letter, expressly provided for, quote, exchange of views on whether the dispute can be amicably resolved through further discussions. Counsel for Azerbaijan yesterday went on to say, I quote, Armenia in the end only agreed to a schedule that allocated 2 days for the presentation of its claims and requested remedies and gave Azerbaijan another 2 days to present its replies. 4 days in all, end of quote. But this too is misleading. Here, Council cites to Annex 42 to Azerbaijan's preliminary objections,
which is a letter from Armenia dated 14 July 2021. But once again, Armenia proposed these 4 days for meetings without assuming that negotiations would end thereafter. In its very prior letter of 9 July 2021, Armenia expressly stated that it was open to additional discussions beyond those days of meetings. I move now to my third observation. Neither Article 22 nor international law requires Armenia to jointly with Azerbaijan declare the negotiations to have become futile. Armenia was happy to suggest that the parties jointly assess whether further negotiations are constructive in resolving the dispute in April 2021. It was not happy to do so in July, by June 2021, after seeing yet another 2 months being squandered away on Azerbaijan's dilatory tactics. And finally, it is false to assert that Armenia rejected Azerbaijan's proposals, I quote, outright without engaging with them. Armenia carefully considered these proposals for 2 weeks and explained at the 15 September 2021 meeting that they failed to address the claims it has presented to Azerbaijan and the remedies it had requested. And this brings me to Azerbaijan's last ground for its first preliminary objection, which is being asserted in the alternative, namely that Armenia, after 10 whole months, allegedly did not pursue negotiations as far as possible. Azerbaijan's argument is basically that Armenia did not allow Azerbaijan's position to evolve. But Armenia did afford Azerbaijan an adequate chance to reconsider its repeated rejection of Armenia's claims. Azerbaijan's proposals of August 2021 merely concerned proposed steps that Azerbaijan would take only if Armenia took them as well. Even then, the proposed actions were couched in tentative terms. Azerbaijan proposed to facilitate the return of the forcibly displaced, but did not allow it, as Armenia was asking. Azerbaijan proposed to take steps to provide equality before the law, but did not guarantee it, as Armenia was asking. Azerbaijan proposed to assess educational materials, but refused to adopt immediate and effective educational measures, as Armenia was asking. Azerbaijan proposed to consider the removal of racist depictions at the military trophies park, but did not remove them, as Armenia was asking. Armenia's memorial submissions make clear that Armenia seeks from the court declarations that Azerbaijan has breached the CERD, and in order that Azerbaijan shall cease these breaches, offer assurances and guarantees of non-repetition, and make reparation by way of restitution and compensation. Azerbaijan's proposals, on the other hand, contain no acknowledgement of any wrongdoing, and of course, no provision of remedies. As I noted earlier, Azerbaijan's proposals merely called for joint steps to be taken without any particular further indication as to the time frame of implementation or anything else. But concrete steps needed to be taken immediately, and steps that were in Azerbaijan's sole power to take. Throughout its supposed genuine engagement in amicable settlement, Azerbaijan was in fact aggravating the dispute, thereby compounding the harm and Armenia's necessity to act. As early as 22 December 2020, referring to the scale and severity of Azerbaijan's ongoing violations, Armenia asked that negotiations be conducted promptly and in good faith. On 22 January 2021, Armenia reiterated the urgent need to protect ethnic Armenians from Azerbaijan's ongoing discrimination, including the torture and murder of civilians and hate speech emanating from the highest levels of government, and expressed its regret that the parties had not yet been able to meet 2 months after the commencement of the negotiations. On 2 April 2021, Armenia recalled the seriousness and ongoing nature of Azerbaijan's breaches of the Convention and the imperative need to bring them to an immediate end.
expressing the hope that Azerbaijan will confirm the agreed scope of negotiations so that substantive discussions can proceed. And that did not happen until 2 months later. On 20 April 2021, Armenia specifically referred to Azerbaijan's decision to open the military trophies park, recalling the need to maintain a constructive atmosphere in the negotiations. At the meeting of 31st May 2021, Armenia reiterated once again its great concern that the military trophies park, as well as Azerbaijan's recent widely condemned incursion onto Armenian territory, negatively affect the atmosphere of negotiations and risk undermining their progress. And on 22nd of June 2021, Armenia noted that while within the framework of these negotiations, Azerbaijan professes an intent to maximize the prospect of resolving the dispute, outside that framework, it has acted to exacerbate its violations, including by opening the military trophies park. What was Azerbaijan's response, you may wonder? To deny and double down on its claims. And what made it finally remove the racist mannequins of the military trophies park? The threat of provisional measures by the court. Azerbaijan argues that negotiations do not mean that one party simply submits to the demands of the other, and we agree. Armenia was not obliged to accept proposals that it did not consider adequate, in the same way that Azerbaijan was not obliged to accept Armenia's claims and requested remedies. But this is why Article 22 vests the court with jurisdiction over this dispute. Mr. President, distinguished members of the court, Armenia, of course, acknowledges that the court has not yet ruled on the merits of its claims. But it is a fact that Azerbaijan has been the subject of 3 provisional measures orders and 2 affirmations of provisional measures, setting a most notorious record in the jurisprudence of the court. The fact that the court has indicated so many provisional measures against Azerbaijan in less than 2.5 years makes indisputably clear that Armenia's wish in resolving this dispute without undue delay was entirely warranted. Again, we recognize that the court has not yet ruled on the merits, but to call Armenia's conduct in bringing this case premature is very unfortunate and disrespectful to the thousands of victims of Azerbaijan's conduct, some of whom it purports to consider its citizens. The upshot of all this should be clear by now. Armenia genuinely engaged with Azerbaijan throughout the entire negotiations. Armenia accommodated Azerbaijan's request to discuss its claims alongside Armenia's. Armenia accommodated Azerbaijan's request to first discuss modalities. Armenia accommodated Azerbaijan's request to then discuss the scope of the negotiations. And Armenia yielded to Azerbaijan's proposals on the schedule and format of presentation of claims. But all this was met with rejection upon rejection, mirroring, dilatory tactics, and aggravation. Still, Armenia put an end to the negotiations only when it became evident that Azerbaijan would never acknowledge any wrongdoing or remedy its violations. That is, after more than 40 pieces of correspondence, 7 rounds of bilateral meetings, and 10 months of negotiation. There can thus be no question that Armenia fulfilled the negotiation precondition in Article 22 of the Convention, and therefore Azerbaijan's first objection to jurisdiction must be rejected. I thank the Court for its time and attention, and I would kindly ask, Mr. President, that you give the floor to my colleague, Professor Pierre Darzan. I thank Mr. Salonides for his statement. J'appelle maintenant à la barre Monsieur le Professeur Pierre Darzan. Vous avez la parole. Merci, Monsieur le Président. Thank you very much, Mr. President. Mr. President, Madam Vice President, members of the Court.
It's an honor to appear again before the court on behalf of Armenia. I shall attempt to limit the subject matter of our Azerbaijan's second preliminary objection because it does not concern all of Armenia's claims, and as you know, it was recently amended. Secondly, I shall come back to the context of the claims submitted to you, as this is decisive for a proper understanding of this objection. Lastly, by way of introduction of my colleagues' pleadings, I shall briefly outline the court's substantive jurisdiction, and I shall examine their application with regard to the Convention. Mr. President, as modified, Azerbaijan's second preliminary objection only aims to exclude some of Armenia's allegations of a violation of the Convention from the debate on the merits, namely, on the one hand, allegations relating to arbitrary detention of ethnic Armenians. Furthermore, allegations concerning the enforced disappearance of ethnic Armenians. And lastly, Armenia's claims regarding various exactions committed against ethnic Armenians. In that respect, Azerbaijan's position, as you know, apparently evolved during the proceedings. The question is, however, whether it has really changed, as it is difficult to know precisely what has changed. Firstly, Azerbaijan contended that the physical acts of violence against ethnic Armenians, irrespective of whether they were members of the armed forces or civilians, were to be ruled out of the material scope of the Convention, in particular when those acts were committed by members of its armed forces. On the 5th of April, Azerbaijan stated that it no longer objected to the court's jurisdiction with regard to Armenia's claims relating to, and I quote, the mistreatment of ethnic Armenian civilians during armed conflict. All whilst maintaining its objection with regard, and I quote, to the remainder of Armenia's third claims related to alleged mistreatment of civilians during the active hostilities phase of armed conflict, in relation to which Armenia has presented no specific evidence of purported misconduct on the basis of ethnic or national origin. Moreover, Azerbaijan has maintained its objection concerning, and again I quote, claims relating to alleged mistreatment of Armenia's armed forces during the active hostilities phase of armed conflict. The specific contours of what remains of Azerbaijan's preliminary objection in that respect are, however, very vague. In fact, a distinction apparently needs to be made between the exactions against ethnic Armenians during the armed conflict and those which occurred during the active phase of hostilities of armed conflict. But yesterday's pleadings did not shed any light on the matter. Admittedly, Azerbaijan provided some details concerning dates with regard to what it considers to be the various active phases of hostilities between the parties. However, although this criterion may well be relevant, we fail to understand why it maintains its objections regarding arbitrary detentions and enforced disappearances which occurred outside the active phases of hostilities. Besides, what is meant by Armenia's armed forces? Is there a difference with Armenian military personnel, or again with Armenia's armed forces personnel, bearing in mind that there is civilian personnel in all armed forces? Azerbaijan is also focusing more broadly on the combatants in the active hostilities phase of an armed conflict. The statement no doubt includes the members of the armed forces of Armenia, but does it also concern civilians from Nagorno-Karabakh who joined the ranks of the separatist forces? Be that as it may, Azerbaijan's objection materia never
concerned a large number of Armenia's claims, and you will find that in tab 1 of the judge's folder, which essentially reproduces paragraph 36 of Armenia's written observations. Although Azerbaijan's second preliminary objections concerns a series of acts which occurred at the time or following the hostilities between the parties or during the active phase, the applicability in principle of the convention in times of armed conflict is not disputed by the respondent. This is an important point which Professor Murphy will revert to. Immediately after making this concession in principle, Azerbaijan nevertheless contends that certain acts which occurred at the time or following hostilities or during their active phase were in no way likely to engage its responsibility under the convention. In Azerbaijan's view, certain acts linked to hostilities which Armenia complains of and in respect of which no preliminary objection is based, some of these are not capable of being discriminatory under the convention, essentially, but not solely, having regard to the moment when they occurred, active or non-active phase of hostilities, or the victim's status, civilians or servicemen. According to Azerbaijan, to decide otherwise would amount to transforming any armed conflict between states into a conflict falling within the scope of the convention, because it is not unusual that wars are waged between people of different ethnic origins. Mr. President, members of the court, the distinctions in which Azerbaijan gets lost are absolutely irrelevant and meaningless with regard to the convention, and they are all the more meaningless given that the conflict waged between Azerbaijan and the ethnic Armenians when they lived in Nagorno-Karabakh has very marked ethnic origins and dimensions. Yesterday, Azerbaijan acknowledged that the conflict submitted to the court is, and I quote, an ethnic conflict. Thus, this conflict is not an ordinary interstate war, unlike what Azerbaijan is submitting in a perfectly contradictory and decontextualized way, alleging that within this very conflict there are allegedly particularly cruel and shocking acts of violence, differences in treatment in breach of the equal enjoyment of fundamental rights, which nonetheless would have nothing to do with the ethnic origin of their victims. This conflict is an ethnic conflict as, under the guise of territorial integrity, for 3 decades, Azerbaijan has refused the self-determination of Armenians living in their ancestral hopeland of Nagorno-Karabakh and brought it to an end, to a brutal end. What Azerbaijan, in the words of its president, calls its war of liberation or patriotic war, resulted in many discriminatory violations of ethnic Armenians, including when they took part in the hostilities. Furthermore, this war resulted in a complete ethnic cleansing of Nagorno-Karabakh in disregard of the court's orders. According to its own national narrative, Azerbaijan allegedly freed itself by waging a war at the end of 2020 and then, in fact, through the gradual strangulation of Nagorno-Karabakh until the blow which was struck in September 2023 when the ethnic Armenian inhabitants were driven out of Nagorno-Karabakh. There you are. That is what is aimed at. A homeland devoid of ethnic Armenians. Need we say more? Not only with regard to the context of the dispute Armenia submitted to the court, but with regard to the very subject matter, which clearly falls in the ambit of the convention, and that holds true for all of Armenian claims. Indeed, these concern violations of fundamental human rights, specifically because of the Armenian national ethnic origin and not because of their nationality or any other ground under the convention. Members of the court, I could stop there, not without adding, nonetheless, that it is the same
obstinate refusal by Azerbaijan to see discriminatory evidence at the heart of its political and military plan and of its acts, which inevitably hastened the breakdown of the pre-litigation negotiations between the parties. To that end, it is sufficient to understand the full implication of Azerbaijan's second preliminary objection to reject the first, if you have not already been convinced that it is totally unfounded, as Maître Salonis demonstrated. Monsieur le Président. Mr. President, Azerbaijan's second preliminary objection is not only absurd, given the all-too-familiar general context in which all the facts complained of by Armenia occurred, and given the subject matter of the dispute before the court, but is also erroneous in terms of the conditions that determine the court's jurisdiction, ratione materiae. These conditions are well known. It must be ascertained whether the actions or omissions of the respondent complained of by the applicant fall within the scope of the treaty allegedly violated. In other words, whether the facts at issue, if established, are capable of constituting violations of obligations under the treaty. At this stage, two things are essential. First of all, there is no need for the court to satisfy itself that the measures of which the applicant complains actually constitute racial discrimination within the meaning of Article 1, Paragraph 1 of the Convention. Secondly, the facts should be considered as such by assuming that they are established. At this stage, it is not a matter of assessing the evidence that has been produced or to ask for more evidence. Thus, it is totally unnecessary at this stage to delve into linguistic exegesis or to assess the significance of certain statements, as Mr. Wordsworth did yesterday. It is just as incorrect to contend that Armenia allegedly did not provide sufficient evidence at this stage, because it is impossible to reach this conclusion without examining that evidence, and that can only be done at the merit stage. Thus, declaring at this stage what can or cannot be admissible as evidence produced by Armenia is inappropriate at this stage. And as my colleagues will demonstrate, there is no shortage of evidence. Azerbaijan contends that it is unlikely that the possible different treatment complained of by Armenia, and that is the subject matter of the second preliminary objection, is based on race, color, descent, or national or ethnic origin. It is not contested, however, that ethnic Armenians represent a protected group under the Convention. Furthermore, it is clear that among the specific obligations in relation to the treatment of individuals on the basis of race, color, descent, or national or ethnic origin, there is notably an obligation in Article 5 of the Convention to ensure, without any discrimination that is prohibited, the enjoyment of, and I quote, the right to security of person and protection by the state against violence or bodily harm, whether inflicted by government officials or by any individual group or institution. There is also an obligation to ensure non-discriminatory enjoyment of the right, and I quote, the right to equal treatment before the tribunals and all other organs administering justice. As my colleagues will demonstrate, the violations that Armenia is complaining of and that Azerbaijan would like to exclude from substantive discussion are related to the treatment inflicted by Azerbaijan on ethnic Armenians and Armenian nationals in breach of these obligations and others in the Convention, including when the victims have taken part in the hostilities. By applying the same reasoning as the court's reasoning in its 8th of November 2019 judgment in Ukraine versus Russian Federation, we can conclude that the measures complained of by Armenia are capable of having an adverse effect on the enjoyment of certain rights protected under CERD, and insofar as they fall within the provisions of the Convention. Yet, Azerbaijan argues that because the facts complained of by Armenia occurred in circumstances of armed conflict, this would necessarily imply that the reason for this difference in treatment could not have been that the victims were ethnic Armenians, in which case these facts would not fall within the scope of the Convention. According to Azerbaijan, if the violations complained of occurred during the active phase of an armed conflict,
there is a kind of a reversal of evidence, so to speak, because it now needs to be demonstrated that these violations cannot be explained by the circumstances, and therefore something more needs to be done or to be proved. Azerbaijan's position is wrong for 3 reasons. First of all, this position is based on the premise that because IHL applies in times of armed conflict, breaches of the convention could only be additional or even secondary compared to breaches of the law of armed conflict. This notion is incorrect because both these sets of rules apply simultaneously when their respective conditions of application are encountered or are met. So, contrary to what was argued yesterday, Armenia is not making claims based on international humanitarian law to which it has added claims falling under the convention. Furthermore, Armenia's claims under the convention do not replace claims that it should have made under international humanitarian law instead, as Azerbaijan implies. Furthermore, let me recall that at this stage, it is only necessary to examine if these claims that are made by Armenia violate Պնդումները եւ պահանջները Երջուկս Ադրբեջանի պնդումների Միջազգային մարդասիրական իրավունքը հիշեցնեմ, որ այս փուլում անհրաժեշտ է միայն դիտարկել, թե արդյոք հավանական է, որ Հայաստանի պահանջները կտեղավորվեն կոնվենցիայի շրջանակի մեջ եւ պետք չէ վերջնական եզրակացության հանգել ռասայական խտրականության, դրսևորումների, գոյության կամ բացակայության մասին։ Այս փուլում այդ խնդիրը չկա։ Պետք չէ վերջնական եզրակացության հանգել ռասայական խտրականության առկայության վերաբերյալ։ Եվ երկրորդը Նույնիսկ եթե տարբերակված վերաբերմունքը, որի մասին բողոքում է Հայաստանը, հնարավոր է բացատրել կոնվենցիայով նախատեսված հիմքերով, դա միևնույն է կոնվենցիայի շրջանակից դուրս չի տեղավորվում։ Առաջին հոդվածի առաջին մասը կոնվենցիայի չի հիշատակում, որ խտրականության հիմքը պետք է միակ հիմքը լինի տվյալ խտրականության համար, կամ պետք է խտրականությունը բացատրող միակ հիմքը լինի։ Այդ մոտեցումը զգալիորեն կսահմանափակեր կոնվենցիայի շրջանակը, հակասելով կոնվենցիայի նպատակին եւ առարկային, որն է անհապաղ վերացնել ռասայական խտրականությունը ողջ աշխարհում, վերացնելով ռասայական խտրականության բոլոր ձևերը եւ դրսևորումները։ Ինչպես դատարանը վճռել է, իսկ կողմերը համաձայնել են, կոնվենցիան արգելում է խտրականությունը բոլոր հիմքերով, ռասայի, մաշկի գույնի, ազգային կամ էթնիկ ծագման սակայն մենք այստեղ լրացուցիչ հիմքեր չենք ավելացնում խտրականությունը գնահատելու համար։ Եթե համարում ենք, որ կոնվենցիայով չնախատեսված հիմքերը կարող են միաժամանակ գոյություն ունենալ եւ տեղի ունենում տարբերակված վերաբերմունք կոնվենցիայով արգելված հիմքերով։ Ավելին, շատ հաճախ խտրական գործողությունների հիմքում ընկած է արգելված պայման եւ կան նաեւ այլ պայմաններ, որոնք կոնվենցիայով նախատեսված չեն։ Որում առաջին պայմանը այդ դեպքում դուրս չի մնում կոնվենցիայի շրջանակից։ Կոմիտեն հենց դա է ասել թիվ 32 ընդհանուր հանձնարարականում ընդգծելով, որ բազմակի կամ կրկնակի խտրականության իրավիճակները նույնպես կարող են գոյություն ունենալ։ Հայաստանը ընդհանուր հանձնարարականը մեկնաբանում է հենց այդպես։ Դատարանի թարմ նախադեպային պրակտիկան հաստատում է այս մոտեցումը։ Հունվարի 31-ի դատավճռում դատարանը վերհիշեց, որ ցանկացած գործողություն, որի նպատակը տարբերակված վերաբերմունքն է առաջին հոդվածի առաջին բարբերության արգելված հիմքերի իմաստով, ռասայական խտրականություն է կոնվենցիայի ներքո, ուստի դատարանը ըստ էության չի պահանջում, որ տարբերակվող վերաբերմունքի հիմքում լինի բացառապես արգելված հիմքը։ Այսօրին գործով անհերքելի է, որ տարբերակված վերաբերմունքի նպատակը շատ հավանական է, որ կարող է առնչություն չունենալ կոնվենցիայով արգելված հիմքերից որևէ մեկի հետ։
And precisely on this very point, նույն այս հարցով Ադրբեջանը սխալ է իր այն պնդման մեջ, թե լրացուցիչ փաստեր եւ հանգամանքներ ապացուցելու բեռը կրում է Հայաստանը եւ որ այդ բեռը բավարարված կամ կատարված չէ, քանի որ սույն գործով իբրև տեղի ունեցածը զուտ կողմնակի ազդեցություն է որոշակի անձանց համար, ովքեր արգելված հիմքերով տարբերակվում են եւ որ այդ հետևանքները եւ այդ ազդեցությունը ինքնին չի առաջացնում ֆրանսիական խտրականություն սույն կոնվենցիայի իմաստով։ Ադրբեջանը սխալվում է, քանի որ այս հարցը ծագում է միայն անուղղակի խտրականության իրավիճակներում, այսինքն կոնվենցիայով արգելված այն խտրականության, որի գնահատման համար դիտարկվում է խտրականության ազդեցությունը։ Հայաստանը սակայն պնդում է այս հանգամանքները նախնական առարկությունների մեջ եւ պնդում, որ սրանք ուղղակի խտրականության դրսևորումներ են։ Հայաստանի ղեկավարած փաստերը այն փաստերն են, որոնք դատարանն այս փուլում պետք է հաստատված համարի եւ շատ հավանական է, որ դրանք տեղավորվեն կոնվենցիայի շրջանակի ներքո որպես ուղղակի խտրականության դրսևորումներ, այսինքն խտրականություն, որի պատճառը այն գործողությունն է, որի նպատակն է տարբերակել վերաբերմունքը անձանց նկատմամբ հիմք ունենալով կոնվենցիայով արգելված պայման, որի նպատակն է տուժողներին զրկել իրենց հիմնարար իրավունքներից հավասարապես օգտվելու հնարավորությունից։ Դատարանի հարգելի անդամներ, դատարանի ըստ էության իրավազորության չափորոշիչները ակնհայտորեն լիարժեքորեն բավարարված են։ Նախագահ, շնորհակալ եմ ուշադրության համար եւ դատարանին հրավերի համար եւ այժմ կցանկանայի առաջարկել խոսքը փոխանցել պրոֆեսոր Sean Murphy-ին։ Շատ շնորհակալություն։ Այժմ հրավիրում եմ պրոֆեսոր Sean Murphy-ին։ Thank you, Mr. President. It's a great honor to appear again before the court on behalf of Armenia. I will be addressing two considerations that are of Azerbaijan's objections ratione materiae. Կանդրադառնամ ադրբեջանյան առարկություններին, որոնք վերաբերում են նյութական հիմքերին, բացատրելով, թե ինչու մեր պահանջները տեղավորվում են այս կոնվենցիայի շրջանակի մեջ, նույնիսկ եթե դրանք կապ ունեն նաև միջազգային մարդասիրական իրավունքի հետ, միջազգային մարդասիրական իրավունքի կամ ՄՄԻ։ Երկրորդ, կնշեմ, թե սերմանված եւ տարածված ընդհանուր հայատյացությունը, որը սերմանվել է Ադրբեջանի կառավարության կողմից եւ տարածվել վերջինիս կողմից, ինչու է էական գործոն իրավազորության գնահատման այս փուլում, որպեսզի հատկապես դատարանը որոշի, թե արդյոք կոնկրետ այդ գործողությունները կարող են առաջացնել կոնվենցիայի խախտում։ Անդրադառնամ առաջին ասելիքիս։ Ադրբեջանը պնդում է, որ այն պահանջները, որոնց ինքն առարկում է, կապ չունեն կոնվենցիայի հետ եւ իբրև զինված հակամարտության ընթացքում ենթադրյալ թերացումների հետևանք են, ինչպես պրոֆեսոր Դաղժանը նշեց, Ադրբեջանի երկրորդ առարկության շրջանակը բավական անհասկանալի է դարձել, բայց անկախ Ադրբեջանի երկրորդ առարկության բովանդակությունից դրա բունեությունը կարծես հետևյալն է։ Ադրբեջանը պնդում է, թե իր առարկության մեջ նշված պահանջների նկատմամբ կիրառելի է միջազգային մարդասիրական իրավունքը եւ միայն միջազգային մարդասիրական իրավունքը։ Հիմնական խնդիրն այս փաստարկի այն է, որ երբ գնահատվում են բռնության գործողություններ, կամայական ազատազրկման կամ հարկադիր անհետացման գործողություններ, որպեսզի պարզվի, թե արդյոք դրանք տեղավորվում են սույն կոնվենցիայի շրջանակի մեջ, բացարձակ նշանակություն չունի, թե այդ գործողությունների նկատմամբ ինչքան, ինչպես կամ կիրառելի է արդյոք միջազգային մարդասիրական իրավունքը։ Միջազգային մարդասիրական իրավունքի հիման վրա Ադրբեջանը փորձում է տարբերակում իրականացնել, օրինակ զինվորականների եւ քաղաքացիական անձանց միջև կամ ակտիվ մարտական գործողությունների եւ այլ փուլերի միջև, բայց այդ տարբերակումները բացարձակապես իմաստազուրկ են
Սույն կոնվենցիայի իմաստով եւ դատարանին բազապես անհրաժեշտ չէ որ դատարանն այս հարցերին ընդհանրապես անդրադառնա դատարանի իրավազորությունից եւ նախադեպային պրակտիկայից պարզ է դառնում որ անգամ եթե միջազգային մարդասիրական իրավունքը կիրառելի է իրավունքի այդ աղբյուրը չի փոխարինում Պետրականության բոլոր ձևերի վերահսկման մասին կոնվենցիան միջուկային զենքի եւ Իսրայելի պատի խորհրդատվական եզրակացություններում դատարանը եզրակացրեց որ մարդու իրավունքների կոնվենցիաներով նախատեսված պաշտպանությունը չի դադարում զինված հակամարտությունների իրավիճակներում եւ դա կիրառելի է նաեւ այս համատեքստում որում համաժամանակյա կիրառություն ունեն միջազգային մարդասիրական իրավունքը եւ Խտրականության բոլոր ձևերի վերահսկման մասին կոնվենցիան Երջուկս Ռուսաստանային փաստարկի թե Ուկրաինայի աբեկցիոն ֆինանսավորման գործով մի շարք պահանջները իրականում միջազգային մարդասիրական իրավունքի հիման վրա ներկայացվող պահանջներ էին Դատարանը առանց պարտության իրավազորության գնահատման փուլում վճռեց, որ Ուկրաինայի գանգատի մեջ նշված գործողությունները կարող են բացասական հետևանքներ առաջացնել կոնվենցիայով պաշտպանված որոշակի իրավունքների իրացման վրա եւ ուստի այդ գործողությունները տեղավորվում են սույն կոնվենցիայի դրույթների մեջ։ Ադրբեջանը ընդդում է, թե այս երկու ոլորտները միջազգային իրավունքի գործում են համընթաց։ Ադրբեջանը պնդում է մեջբերում Պետրականության բոլոր ձևերի վերահսկման մասին կոնվենցիան կիրառելի է զինված հակամարտությունների, ինչպես նաև խաղաղության ժամանակ եւ որ պատերազմական գործողությունների դեպքում կոնվենցիան կիրառելի է, եթե սահմանափակվել են անձանց կամ անձանց խմբերի հիմնարար իրավունքները նրանց ազգային ծագման կամ առաջին հոդվածի առաջին պարբերության մեջ թվարկված այլ հիմքերով։ Պարոն Wordsworth-ը երեք սա վերահաստատեց երբ ասաց, որ Պետրականության բոլոր ձևերի վերահսկման մասին կոնվենցիան կիրառելի է թե զինված հակամարտության, թե խաղաղության ժամանակ։ Ոստի Ադրբեջանի դիրքորոշումը նա չէ, թե արդյոք զինված հակամարտության հետ կապված գործողությունները չեն կարող խախտել այս կոնվենցիան։ Ադրբեջանը պնդում է ավելի շատ, թե Սույն գործով մեր կողմից ձեզ ներկայացրած փաստերը, անգամ եթե ընդունվի դրանց ճշմարտացիությունը, իբրև չեն կարող առաջացնել Պետրականության բոլոր ձևերի վերահսկման մասին կոնվենցիայի խախտում։ Ոստի ներկայումս դատարանը պետք է մեկ հարցի պատասխանի, թե այսօք Հայաստանի պահանջների մեջ նկարագրված գործողությունները կարող են առաջացնել այս կոնվենցիայի խախտում, անգամ եթե դրանք զուգահեռաբար նաև իրավունքի այլ աղբյուրների խախտումներ են առաջացնում, ինչպես գործընկերներս հաջորդիվ կհիմնավորեն, դրանք ակնհայտորեն կարող են առաջացնել նման խախտումներ։ Նախագահ, թույլ տվեք այս հարցով անել եւս մի քանի մեկնաբանություն։ Նախ պետք է դիտարկել, թե ինչ է Ադրբեջանը դատարանից պահանջում, ինչպես պարոն Մակդոնալդն ավելի ուշ կքննարկի, Ադրբեջանը ըստ երևույթին դատարանից ցանկանում է ստանալ որոշում առայն, թե Ադրբեջանի կողմից էթնիկ հայ զինվորականների նկատմամբ որևէ բռնություն կապված մարտական գործողությունների հետ, անգամ եթե դա ուղեկցվել է ծայրահեղ ատելությամբ եւ ռասայական հռետորաբանությամբ, չի կարող առաջացնել Պետրականության բոլոր ձևերի վերահսկման մասին կոնվենցիայի խախտում։ Դա պարզապես անհնար է։ Դա չի կարող ճիշտ լինել։ Հնարավոր չէ, որ այս կոնվենցիան որևէ կապ չունենա այն էթնիկ հայ զինվորականների հետ, ովքեր վիրավոր ընկած էին գետնին եւ նրանց գնդակահարում էին գլխից, կրակելով մի քանի անգամ եւ կրակողը ադրբեջանցի զինվոր էր, ով հայոյական արտահայտություններ էր բացականչում, դիմելով դիմացինի ժողովրդին։ Հաշվառնելով այս ապացույցները, էթնիկ հայ զինվորների նկատմամբ այս բռնությունը պնդել, թե չի կարող առաջացնել կոնվենցիայի խախտում, բացարձակ անիմաստ է։ Հետաքրքիր է, թե Ադրբեջանն ինչպես կարող է այն դիրքորոշումը որդեգրել, թե ատելության խոսքի մասին մեր պնդումները կարող են տեղավորվել կոնվենցիայի շրջանակի մեջ, բայց նույն ատելության խոսքը, եթե օգտագործվում է
անպաշտպան անձանց նկատմամբ կամ խոշտանգելով նրանց սպանտում կամ անհետացնելով նրանց, ապա հանկարծ այդ նույն խոսքը որևէ կապ չունի ռասայական խտրականության դրսևորումների հետ։ Հաջորդ պնդումը, թե հայ զինվորականների նկատմամբ գործադրված բռնությունը, որը այնքան լավ նկարահանվել է այդ սարսուռ տեսանյութերում, որոնք մենք ներկայացրել ենք դատարանին, թե դա կարելի է հասկանալ միայն որպես նրանց մարտական գործողությունների մասնակցելու կարգավիճակով նույնպես անիմաստ պնդում է։ Երեկ պարոն Թալմանը անդրադարձավ Ադրբեջանի ռազմավարի պուրակի խնդրին։ Հարց պետք է տալ նրան։ Մարտական գործողությունների մասնակիցները սովորաբար կառուցում են նման հասարակական պուրակներ թշնամու զինվորներին ներկայացնելով նվաստացած վիճակում եւ ուրճացված դեմքի առանձնահատկությունները, որոնք ակնհայտորեն ռասայական լարերի վրա են խաղում։ Ոչ, չեն անում, իսկ Ադրբեջանը անում է։ Դատարանը հիշում է թերևս, որ այդ պուրակը անձամբ բացեց նախագահ Ալիևը։ Հետո ինչպես պարոն Սալոնիդիսը նշեց, այդ ռասիստական մանեկենները արագորեն հանվեցին Ադրբեջանի կողմից, դատարանի կողմից առաջին պայմանական միջոցի ուսումն գործով քննության ժամանակ։ Պատասխանողը դրանից ավելի լավ չէր կարող խոստովանել, որ հայ զինվորականների նկատմամբ իր վերաբերմունքը սովորական թշնամանքով եւ մարտական վերաբերմունքով չէր պայմանավորված, այլ ռասայական թշնամանքով էր մոտիվացված մի բան, որն արգելված է Սույն կոնվենցիայով։ Սովորաբար են արդյոք մարտական գործողությունների մասնակիցները իրենց երեխաներին կրթում հավատալ այս ռասայական պատմություններին։ Ոչ, իսկ Ադրբեջանը անում է։ Ռասիստական այս ծաղրանկարների հեղինակները աջ կողմից կերված հպարտորեն հայտարարում են։ Մենք փորձել ենք ստեղծել ամենատգեղ կերպարները։ Մենք սովորաբար փորձում ենք գեղեցիկ գործեր անել, բայց այժմ հակառակն է։ Դա երկար եւ ծանր գործընթաց էր։ Մենք նրանց տվել ենք կեռքթեր, տափակ գլուխներ եւ այլ առանձնահատկություններ մեջբերման ավարտը։ Եվ արդյոք մարտական գործողությունների սովորական մասնակիցները զինված հակամարտության շրջանակում զինվորներին տալիս են տարբերանշաններ, որոնց վրա գրված է հայ, մի փախիր, այսպես թե այնպես մեռնելու ես։ Պարզապես ուժասպառությունից։ Ոչ, չեն անում, սակայն Ադրբեջանը դա անում է։ Եվ վերջինը, արդյոք մարտական գործողությունների սովորական մասնակիցները զինված հակամարտությունից հետո ընդունում են կամ հրապարակում են նամականիշներ, որոնցում ներկայացված է, թե ինչպես է զինվորը ժողովրդին մաքրում հակամարտության տարածաշրջանից։ Ոչ, չեն անում, իսկ Ադրբեջանը արել է։ Եվ այդ նամականիշները այնքան աղաղակող են, որ միջազգային փոստային միությունը հրաժարվեց դրանք գրանցել։ Նման վերաբերմունքը եւ նման դրսևորումները զինված հակամարտության բնական արդյունքը չեն։ Բայց հաշվի առնելով այս գործողությունների ազդեցությունը այդ զինվորների վրա, դա չի կարող միայն ընկալվել որպես պատերազմի բնական արգասիկ եւ հետևանք։ Դրանք սակայն կարող են շատ հեշտորեն հասկացվել որպես գործողություններ, որոնք իզորու են խախտել կոնվենցիան։ Առաջին կետը ամփոփելով, պարոն նախագահ, Հայաստանի բոլոր հայցերը, որոնք վերաբերում են վարքագծին, որը կարող էր խախտել իրավունքները, որոնք պաշտպանված են Սույն կոնվենցիայով, եւ նույնիսկ եթե այդ վարքագիծը նաև ենթադրում է միջազգային մարդասիրական իրավունքի տարրեր։ Պարոն նախագահ, անդամներ, ես իմ երկրորդ կետին հիմա անդրադարձ կկատարեմ, որը վերաբերում է համընդհանուր հայատելությանը, որը խրախուսվել է Ադրբեջանի կառավարության կողմից, որը նույնպես ակտուալ հաստատ է։ Արդյոք այս պահին այս վարքագիծը կարող էր խախտել Սույն կոնվենցիայով պաշտպանված
իրավունքները եւ հանդիսանալ սույն կոնվենցիայի շրջանակներում։ Ադրբեջանը կարծես թե բաց է թողնում ընդհանուր հայատացության թեման ընդհանուր համատեքստում, երբ որ դիտարկվում է արդյոք բռնի գործողությունները, ոչ մարդկային պահման պայմանները էթնիկ հայերի նկատմամբ, որոնցից շատերը մինչև օրս անհայտ կորած են, արդյոք այդ ամենը կարող է կոնվենցիայի շրջանակներում խախտում համարվել։ Փոխարենը Ադրբեջանը պնդում է, որ ռասայական հիմունքներով թշնամանքի ապացույցի պարագայում յուրաքանչյուր գործողության համար պետք է արտահայտված ապացույց լինի։ Հայաստանը արդեն իսկ բավականին ապացույցներ է ցույց տվել, տրամադրել ուղիղ ապացույցներ, որ յուրաքանչյուր հայցի հետևում կա ռասայական հիմունքների վրա մոտիվացիա, բայց ընդհանուր հայատյությունը, որը Ադրբեջանի կառավարության կողմից արմատավորված է, այստեղ է, որ նաև ակտուալ է, այսպիսի հայատյությունը կարծես թե մի ոչրի մաս է կազմում, որը անկում է բռնության ոչ մարդկային պայմաններում ազատազրկման եւ կամայական անհետացման, որոնց վրա հիմնված է Հայաստանի փաստարկները։ Այս առումով հայատելությունը ընդհանուր առմամբ եւս մեկ անգամ օգնում է ապացուցել, թե ինչու են փաստեր, որոնք մենք ներկայացել ենք, որ ճշմարիտ են, կարող են համարվել սույն կոնվենցիայի խախտում եւ օգնում է բացատրել, թե ինչու ռասայական հիմունքներով ատելությունը արտահայտված ձևով արտահայտվել է այս գործողությունների ժամանակ եւ օգնում է բացատրել, թե ինչու ռասայական հիմքով թշնամանքի պարագայում, ինչպես նա բացատրում է, ռասայական հիմունքներով թշնամանքը ինչու է տեղի ունեցել լայնածավալ քով։ Եվ հաջորդ ներկայացումներից առաջ ես մի քանի կետեր կնշեմ, որոնք ցույց կտան ընդհանուր ռասայական հիմունքներ թշնամանքը էթնիկ հայերի նկատմամբ Ադրբեջանի պաշտոնյաների կողմից ամենաբարձր մակարդակով։ Նախագահ Ալիևը պարբերաբար նկարագրել է հայերին էթնիկ որպես վանդալներ, որպես ավազակներ, որպես ֆաշիստներ, որպես վայրի գազաններ, գիշատիչներ, վայրի ցեղեր։ Նախագահ Ալիևը նաև հայտարարել է, թե հայերը ամբողջ աշխարհում Ադրբեջանի հիմնական թշնամին են։ Իրականում նախագահ Ալիևը նաև խոստացել է, որ Ադրբեջանի բանակը կգտնի հայերին, կուղարկի հայերին, կքշի հայերին Լեռնային Ղարաբաղից դուրս, ինչպես շների, մի արտահայտություն, որը Պաշտպանության նախարարության կողմից է նաև որդեգրվել, եւ այս բառը նաև այս եզրույթը նաև վիրավորական նաև օգտագործվել է այն զինծառայողների կողմից, ովքեր էթնիկ հայերի նկատմամբ բռնություններ են գործել։ Ադրբեջանի նախկին փոխվարչապետ եւ Բաքվի քաղաքապետ հետեւյալն է ասել. մեր նպատակն է միանգամայն վերացնել հայերին։ Դուք նացիստներ արդեն վերացրել եք հրեաներին 1930-ականներին եւ 40-ականներին, այդպես չէ՞։ Դուք նաև պետք է կարողանաք մեզ հասկանալ։ Մեջբերման ավարտը։ Ազգային եւ միջխորհրդարանական հարաբերությունների հանձնաժողովը Ադրբեջանին, խորհրդարանի, Հայաստանին վերաբերել է, նկարագրել է եւ հայկական սփյուռքը նկարագրել է որպես խոց Եվրոպայի։ Վերջին օրերին, ինչպես մեր ներկայացուցիչը նկատեց, նախագահ Ալիևը նշել է Լեռնային Ղարաբաղի վրա հարձակումը, նաև վերջին զտում, վերջին մաքրում է անվանել։ Ադրբեջանի ամենաբարձր մակարդակի պաշտոնյաների կողմից այսպիսի հայտարարությունները ներառյալ այսպիսի ուղղորդված հայտարարությունները ուղղորդված դեպի աշխարհի հայերին ակնհայտորեն բնույթով էթնիկ են եւ որևիցե կոնկրետ երկրի չեն ուղղված կամ որևիցե կոնկրետ երկրի քաղաքացիներին չեն ուղղված եւ Ադրբեջանը չի կարող այսպիսի հայտարարությունների հետևում
թաքնվել որպես պարզապես անձանց առանձին դեպքի խոսքեր։ Փաստերը ապացուցում են, որ այս էթնիկ ատելությունը պետական քաղաքականություն է եւ սրանք ադրբեջանցիները ադրբեջանական մեդիայով, ինչպես նաեւ կրթական համակարգով Freedom House-ի խոսքերով, որը Ադրբեջանը համարում է ոչ ազատ երկիր, նկատել է, թե ինչպես է Ադրբեջանի կառավարությունը համատավորում մի քաղաքականություն, որը ծայրահեղ թշնամանք է ընդդեմ դեպի էթնիկ հայերի կրթական, մշակութային, քաղաքական եւ ռազմական բաղադրիչներով, մեջբերման ավարտը, եւ դա շարունակվում է ներառյալ Ադրբեջանի դպրոցական դասապլանները, որը հայտնի է նրանով, որ ներառում է բացասական եւ խտրական նկարագրություն հայերի նկատմամբ։ Այս ընդհանուր վերցված ռուսական հիմունքներով թշնամանքը, որը ամբողջ աշխարհում էթնիկ հայերի նկատմամբ է, հանգեցնում է այն բռնի գործողություններին, որոնք այս կառավարության սրտում են։ Իհարկե, փաստերը նաև ցույց են տվել, որ Ադրբեջանի սպանության կտանքների եւ այլ դաժանությունները, ինչպես նաև կամայական ազատազրկումը եւ մարդկանց անհետացումը ոչ միայն հայ զինծառայողների նկատմամբ է եղել ուղղորդված կամ հայ քաղաքացիների կամ ազգությամբ հայերի նկատմամբ, այլ նաև անձանց նկատմամբ, որոնց Ադրբեջանը իր քաղաքացի է համարում, անկախ նրանից իրենք մասնակցել են բռնություններին, թե ոչ, կամ մարտական գործողություններին, թե ոչ։ Այսպիսով փաստը ցույց է տալիս, որ հայ էթնիկ հայ լինելը ոչ միայն երկրորդական կամ կողմնակի գործոն է եղել ուղղված հայ զինծառայողների կամ ազգությամբ հայերի նկատմամբ, այլ փաստերը համարենք ճշմարիտ, այս փուլում ինչպես եւ պետք է համարվի, մեր փաստերը ցույց են տալիս, որ եղել է կանոնավոր քաղաքականություն ռասայական ատելության ընդդեմ էթնիկ հայերի անկախ նրանց ազգությունից, որը եղել է ամենաբարձր մակարդակով Ադրբեջանի կառավարության եւ հասել է մինչեւ սովորական հասարակ ադրբեջանական զինծառայողի վարքագիծ եւ հանգեցրել է էթնիկ հայերի նկատմամբ ոչռագործությունների։ Այ որ այդպես թշնամանքը էթնիկ հայ բոլոր անձանց դեմ է եղել եւ ազգությամբ հայ բոլոր անձանց դեմ է եղել եւ ոչ միայն զինծառայողների, դա ակնհայտ է։ Ըստ նաեւ Ադրբեջանի դիտարկումների, ըստ որի մենք նաև կարող եք ձեր տապանակներում գտնեք երկրորդ բաժնում։ Ադրբեջանը նաև դիտարկումները հանձնաժողովի համարել է ոչ արդիական։ Իհարկե, որովհետև դրանք վնասակար են իրենց դիրքերից, բայց հանձնաժողովը այն մարմինն է, որը ունի հանձնարարություն մշտադիտարկել պետությունների համապատասխանությունը ասեն կոնվենցիային, հաշվի առնելով տարբեր աղբյուրներից ստացված տեղեկատվությունը, որ այս պարագայում ներառում էր նաև հենց ադրբեջանական հաշվետվություններ եւ զեկույցներ եւ ներկայացումներ։ Դրանից հետո հանձնաժողովը հանգել է կարևոր եզրակացության եւ առաջարկության, որոնք իհարկե իրավական առումով պարտադիր չեն, բայց այդուհանդերձ շատ ակտուալ են, որպեսզի կարողանանք հասկանալ արդյոք քննարկվող վարքագիծը այս պարագայում կարող է համարվել Սույն կոնվենցիայի խախտում։ Այսպիսով, չորրորդ պատմությունում կարող եք տեսնել, որ հանձնաժողովը ասել է, որ խորապես մտահոգված է, եւ ես մեջբերում եմ Ընտրապատվերություն A ենթադրությունները, որ եղել են ծանր բռնություններ 2020 թվականի մարտական գործողությունների ժամանակ եւ ավելի ուշ ադրբեջանական ռազմական ուժերի կողմից ընդդեմ ռազմակերիների եւ այլ պաշտպանված անձանց, ովքեր էթնիկ կամ ազգային հայկական պատկանելություն ունեն, ներառյալ սպանություն, կտանքներ եւ այլ ոչ մարդկային վերաբերմունք եւ կամայական ազատազրկում, իսկ պատերազմություն բեյում նրանք անհանգստացած են եւ մտահոգված են ատելության խոսքով ընդդեմ ազգության հայ կամ էթնիկ հայերի։
Այսպիսի խորը մտահոգությունները չեն վերաբերում գործողությունների, որոնք ընդդեմ Հայաստանի պետությանը կամ Հայաստանի քաղաքացիների է, կարող եք հստակ տեսնեք մի շարք բարբերություններում A և D, որ Կոնվենցիայի հանձնաժողովը մտահոգված է ռասայական թշնամականությամբ ընդդեմ պաշտպանված անձանց, ովքեր էթնիկ կամ ազգությամբ հայեր են կամ ծագումով հայեր են, անկախ նրանից դա վերաբերում է հակամարտությանը թե ոչ։ Նաև 2022 թվականի հանձնաժողովը մի շարք առաջարկություններ է արել Ադրբեջան, դրանցից երկուսը կտեսնեք ձեր էկրաններին։ Տեսնում եք, որ առաջարկության A-ն ուղղակիորեն ասում է, որ Ադրբեջանը ավելի լավ ջանքեր պետք է գործադրի, որպեսզի նաև ապահովի ռազմագերիների եւ այլ ազգությամբ հայերի պաշտպանված խմբերի իրավունքները, ներառյալ բռնի անհետացումները, կտանքների դեմ պայքարը եւ այլ անհարկային վերաբերմունքն ու կամայական ազատազրկումը, ինչպես նաեւ քաղաքացիական ինտեգրացվածքների, դպրոցների ոչնչացումը ադրբեջանական ռազմաուժերի կողմից 2020 թվականի ռազմական գործողությունների համատեքստում եւ դրանից հետո եւ եթե կնկատեք դեռ առաջարկության մեջ խոսվում է պատելության խոսքի եւ խտրականության մասին ներառյալ պաշտոնյաների կողմից ուղղված ազգությամբ կամ էթնիկ հայերի դեմ։ Իմաստ չունի կամ որևիցե տրամաբանություն չկա, որում այս առաջարկությունները վերաբերում են Հայաստան պետությանը կամ Հայաստանի քաղաքացիներին եւ բոլոր պարագաներում, երբ որ արտահայտվում է խորը մտահոգություն էթնիկ հայերի դեմ վարքագծի հետ կապված, կարող է համարվել սույն կոնվենցիայի խախտում, անկախ նրանից դրանք վերաբերում են զինված հակամարտությանը թե ոչ։ Իհարկե, ինչպես իմ գործընկերները այսօր խոսեցին, տարբեր վարքագծի մասին, լինի դա սպանություն, կտանքներ, կամայական ազատազրկում կամ բռնի անհետացում, ընդհանուր հայատելության այս համատեքստը, որը ես նկարագրեցի, պետք է մտքում պահել, երբ որ մտածում ենք առայն, թե արդյոք Ադրբեջանի գործողությունները կարող են համարվել ռասայական հիմքերով եւ կարող են համարվել սույն կոնվենցիայի շրջանակներում։ Պարոն նախագահող, այս ապացույցների պարագայում, որոնք վերաբերում են ռասայական ատելությանը Ադրբեջանի կողմից ոչռագործություններին, Ադրբեջանը պնդում է, թե մեր մոտեցումը մյուս հակամարտությունների կողմերին կդրդի իրենց այցերը նույնպես դատարանում քննարկել սույն կոնվենցիայի շրջանակներում առանց ռասայական խտրականությանը որևիցե կապի։ Մենք համաձայն չենք, հաշվի առնելով, որ Ադրբեջանի վարքագիծը համարվում է ռասայական խտրականություն, այնպիսի տեսակ, որ հազվադեպ կտեսնենք վերջին տարիների մարդկության պատմության շրջանակներում, նաև հաշվի առնելով, որ Ադրբեջանի նախընտրած մոտեցումը ցանկացած զինված հակամարտության կողմ կարող է անասելի ռասայական հիմքերով չարաշահումների գնալ թե զինվորականների, թե քաղաքացիականների դեմ եւ միևնույն ժամանակ սույն կոնվենցիայի շրջանակներում հաշվետու չլինել։ Հետևաբար Ադրբեջանն պնդում է, թե սպանված պահվող անձին, ծեծի ենթարկված պահվող անձի եւ նմանատիպ այլ դեպքերը պետք է համարվեն կամ կապվեն կոնկրետ ապացույցներով, երբ խոսում ենք ռասայական թշնամականության մասին, կոնկրետ այդ դեպքի համատեքստում։ Բայց երբ խոսում ենք մեր պաստարկների մասին, մենք եւ մեր պաստարկները, երբ որ նկարագրվեց, որ դրանք չեն վերաբերում համակարգված արշավի, ես ինչպես ասացի, Հայաստանը արդեն իսկ բավականին ապացույցներ է ներկայացել, որոնք ապացուցում են ռասայական հիմունքներով թշնամանքին, կոնկրետ ապացույցների վրա հիմնված, որը ակնհայտ է։ Միևնույն ժամանակ կարելի է մեր ապացույցները դիտարկել եւ եզրակացություն անել առայն, որ այն վարքագիծը, որի դեմ մենք բողոքում ենք, տարածված է եղել լայնորեն եւ համակարգային է եղել ի բնութ է։ Երկու պարագայում էլ ես երկու կետ կնշեմ։ Նախ եւ առաջ
Սույն կոնվենցիայի երկրորդ հոդվածը ակնհայտ ասում է, որ Ադրբեջանը չի կարող որևիցե գործողություն կատարի, որը կվերաբերի ռասայական կլինի ռասայական խտրականության արտահայտում։ Նույնիսկ մեկ այդպիսի գործողությունը կարող է համարվել սույն կոնվենցիայի խախտում։ Այստեղ Հայաստանը մի շարք այդպիսի գործողություններ է ներկայացրել այս նախնական փուլում, եւ դրանք ամեն մեկն էլ խախտում են սույն կոնվենցիան եւ առնվազն կարող են համարվել սույն կոնվենցիայի խախտում եւ հետեւաբար երկրորդ առարկությունը ցախողում է Ադրբեջանի։ Երկրորդը կարիք չկա դատարանի համար, նույնիսկ նյութական հիմքերի փուլում եւ հատկապես այս փուլում որևիցե որոշում կայացնելու պարտավորություն չունի դատարանը, ինչպես օրինակ Ուգանդայում կամ Կոնգոյի ժողովրդական հանրապետությունում, դատարանի համար անհրաժեշտ չէ փաստերի հավաքումը յուրաքանչյուր առանձին վերցված դեպքի համար, եւ սա նաեւ վերաբերում է այս դեպքին։ Պարոն նախագահ, սրանով ես եզրափակում եմ իմ ներկայացումը եւ եթե դատարանը դեմ չէ, սա կարող է ճիշտ ժամանակը լինել ընդմիջելու համար, որից հետո Տիկին Մկդոնալդսը կշարունակի Հայաստանի առարկությունը ներկայացնել։ Նախքան ես կհրավիրեմ հաջորդ խոսնակին, դատարանը 10 րոպե կընդմիջի։
Please be seated. The sitting is resumed. I now invite Ms. Alison MacDonald to address the court. You have the floor, madam. Mr. President, Madam Vice President, members of the court, it is an honour to appear before you on behalf of the Republic of Armenia. I will address Armenia's claims relating to the discriminatory murder, torture and inhumane treatment of ethnic Armenians. Armenia's memorial sets out detailed allegations of widespread violence by Azerbaijan, in particular its armed forces, against people of Armenian ethnic origin. It also explains that the perpetrators of this violence have enjoyed impunity, a further part of Armenia's claim and one to which there is no jurisdictional objection. Armenia adduces a wide range of evidence in support of these claims. This includes first-hand accounts from those who survived their experiences, graphic and distressing videos and photographs, and assessments of the Third Committee, UN mandate holders, and the European Court of Human Rights. Now, Azerbaijan's position in relation to these claims has, it's fair to say, evolved. In its written statement of preliminary objections, it boldly argues, in relation to the entirety of Armenia's claims of mistreatment, that, quote, nothing in Armenia's application or memorial other than bare assertion connects these allegations to racial discrimination. But as Professor Darjon has explained, it seems that Azerbaijan now accepts the court's jurisdiction over Armenia's claims where the victims were civilians. However, it maintains its objections in the case of the mistreatment of soldiers. According to Azerbaijan, and you heard this argument yesterday, the mistreatment of soldiers is really just the unfortunate reality of armed conflict. Never mind the abundant evidence of vile racist abuse. Never mind the fact that the victims included large numbers of civilians, including the elderly, who had nothing to do with any armed conflict. And rather inconveniently for Azerbaijan's theory that this is all just to do with current nationality, never mind the fact that the victims are largely not Armenian nationals at all. On that last point, the court will have seen that Azerbaijan consistently elides any distinction between two different things: Armenian current nationality, which it asserts that our claims are based upon, and Armenian ethnic or national origin, which, it says, is not capable of playing any part in the mistreatment. But it's important to bear in mind that while some of the ethnic Armenian victims of Azerbaijan's violence, soldiers and civilians, happened to have Armenian nationality, very many, if not most, of those victims are ethnic Armenians who resided in Nagorno-Karabakh. Indeed, on Azerbaijan's own case, the residents of Nagorno-Karabakh were of Azerbaijani nationality, a point which rather undermines its position. But despite all of this, Azerbaijan takes on the task of persuading you that, taking the facts as presented by Armenia as true, the alleged acts of violence, torture and murder against ethnic Armenians were not even capable of constituting racial discrimination. Starting with the legal framework, it does not appear to be in dispute that Armenia's claims of violence fall within the scope of, at a minimum, Article 5b of the CERD, which protects the right to security of person and protection by the state against violence or bodily harm, whether inflicted by government officials or by any individual group or institution. And indeed, as Professor Murphy noted, the court will recall that it has granted provisional measures in this case to protect the right to security of person and protection against bodily harm, and it's done so without drawing any distinction as between prisoners of war and civilian detainees. So this is not a ratione materiae case in which the type of conduct in issue falls as a matter of principle outside the scope of the CERD. Far from it.
In a legal framework concerned with racial discrimination, there could hardly be a clearer example than incidents of racist violence, torture and killing perpetrated by those acting on behalf of the state. So the disagreement between the parties on this issue isn't about whether racist violence falls in principle within the scope of the CERD. It's about whether these particular claims of racist violence are capable of amounting to racial discrimination. Now, Azerbaijan's argument here has several strands. Professor Murphy has addressed the arguments relating to international humanitarian law. So I now turn to the argument that, quote, Armenia's allegations of brutality towards members of Armenia's armed forces may be evidence of hostility and tension between the armies of Azerbaijan and Armenia during armed conflict, but they have nothing to do with discrimination based on ethnic origin. Or as Azerbaijan put it yesterday, if the examples given by Armenia are the tip of an iceberg, quote, the iceberg appears to be one of alleged mistreatment and insult of prisoners of war based on their status as combatants in the active hostilities phase of an armed conflict, and not matters for CERD. Let us test that argument against some of the evidence. To respect the privacy and dignity of the victims, I will not use any names that are not already in the public domain or show any more based on their status in the active hostilities. Սեվացակամարտության փուլին եւ չի վերաբերում սույն կոնվենցիայի շրջանակները։ Եկեք ստուգենք այս փաստարկները եւ մեր ապացույցները։ Ես իհարկե անուններ չեմ տա, որպեսզի պաշտպանեմ զոհերի արժանապատվությունը բացառապես նրանց անունները, ովքեր արդեն հանրությանը հայտնի են։ Սկսենք քաղաքացիական անձանցից։ Եկեք դիտարկենք ինչպես է Ադրբեջանը ընդունում, որ դատարանը ունի իրավազորություն քաղաքացիական անձանց նկատմամբ։ Սա վերաբերում է այն բոլոր դեպքերին, որոնք մանրամասն նկարագրվել են Amnesty International-ի զեկույցում, որոնք վերաբերում են Երկրորդ Լեռնային Ղարաբաղի պատերազմին։ Նման այդպիսի մի դեպք վերաբերում է Էրնեստ Հարությունյանին, 84-ամյա էթնիկ հայ քաղաքացիական անձ, կտրատված մարմինը նրա տանն է հայտնաբերվել եւ Amnesty International-ը ասում է, որ նրան միտումնավոր կերպով սպանել են։ Ադրբեջանը կարծես թե նաեւ ընդունում է, որ դատարանը իրավազորություն ունի նաեւ այն սպանությունների նկատմամբ, որոնք ուսումնասիրվել են հետաքննող լրագրության շրջանակներում Guardian-ում 2020 թվականին հրապարակված կարող եք տեսնել էկրանին, որ սա ցույց է տալիս, որ 2 տարեկան անձիկ գլխատվել են ադրբեջանական ուժերի կողմից, տեսանյութեր կարող եք տեսնել, ինչպես նաև հաղորդագրություն ուղարկող հավելվածներ, որոնք ապացուցում են վերջերս Լեռնային Ղարաբաղում պատերազմի ոչ մարդկային գործողությունները։ Երկուսն էլ գլխատվել են ադրբեջանական զինված ուժերի համազգեստով անձանց կողմից եւ իհարկե հասարսուր են այդ սպանությունները ցույց տվող տեսանյութը։ Իհարկե, այսպիսի ոտնահարում եմ միայն Լեռնային Ղարաբաղի պատերազմին չի վերաբերում, իհարկե Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքի պաշտպանի զեկույցը Տալիշի գյուղի նկատմամբ վերահսկողությունը վերցնելու ժամանակ 2016 թվականի Ադրբեջանի զինծառայողները սպանել են տարիքավոր քաղաքացիական անձանց եւ նրանց ականջներն են կտրել։ Դուք կարող եք տեսնել էկրանին, ինչպես է տարիքավոր զույգի սպանությունը տեղի ունեցել իրենց իսկ տանը։ Կարծես թե Ադրբեջանը հիմա զգում է պարտավորված ընդունել, որ այսպիսի գործողությունները կարող են վերաբերել եւ համարվել ռուսական խտրականություն, բայց հավանաբար հուսով է շեղել փաստերից ուշադրությունը, այն փաստերը, որոնք մենք դիտարկում ենք, բայց այս քայլը կարող է բարձրացնել մի հարց, եթե միակ ճշնամանքը, որը կարող է վերաբերել էթնիկ
հայ զինծառայողներին վերաբերում էր երկու զինված ուժերի միջև թշնամանքին այդ բարակայում ինչու են այդպիսի վերաբերմունքի արժանացել նաև էթնիկ հայ քաղաքացիական անձիկ եւ դրա վերաբերյալ Ադրբեջանը ոչ մի պատասխան չունի եւ փոխարենը մենք երկու բան տեսանք նախ նրանք անտեսում են այն փաստերը որոնք վերաբերում են քաղաքացիական անձանց եւ երկրորդը իրենց համատեքստից կտրելով զինծառայողների դեպքերը փորձում են հաստատել թե բռնության եւ ոտնահարման դեպքերը նույնիսկ չեն կարող համարվել ռասայական խտրականություն բայց մեզ հարկավոր է ընդամենը դիտարկել Հայաստանի փաստարկներից մի քանիսը որոնք վերաբերում են զինծառայողների ոչ մրցային վերաբերմունքին եւ կտեսնենք թե ինչ ծայրահեղ կլինի եթե դրանց չվերաբերի սույն կոնվենցիան պարզապես որովհետեւ որովհետև երբեմն սոհերը իրենց ձեռքը սենք էին վերցրել։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի ամբողջական վերահսկողության տակ են եղել ոչ զինված անձիկ, եթե խոսենք Հայաստանի հիշատակումների հավելված 291-ին, որտեղ բոլոր էթնիկ հայ զինծառայողները, ովքեր հետագայում ազատ են արձակվել, նկարագրել են, թե ինչպես են պահպան ժամանակ իրենց ֆիզիկական բռնության ենթարկել, դա ձեր տապանակի 4-րդ մասում կարող եք տեսնել եւ խորհուրդ եմ տալիս դրանք մանրամասն դիտարկել։ Իհարկե պրոֆեսոր Մորֆին նաև ասել է եւ խոսեց հայ ատելության մասին, որը վերաբերում է Ադրբեջանի բոլոր հասարակության շերտերին եւ դրա ակտուալությունը ձեր առջև ներկայացված խնդիրների շրջանակներով։ Այդ նպատակներից ելնելով Հարցը շատ պարզ է, մենք տեսնում ենք հստակ շարունակականություն, երբ խոսքը գնում է վերևից ամենաբարձր մակարդակից էթնիկ ատելությանը, մինչև զինծառայողների, ովքեր էթնիկ հայերի նկատմամբ բռնություն են գործադրել։ Օրինակ, եթե նշեմ, ինչպես դասախոս պրոֆեսոր Մորֆին արդեն նշել է, նախագահ Ալիևը հաճախ հայերի նկարագրում է որպես շներ, կենդանիներ, վիրավորական խոսքեր, որոնցում Ադրբեջանը իր գրավոր հայտարարությամբ ընդունում է, որ կարող են ունենալ էթնիկ ուղղություն հնարավոր մեջբերում։ Եվ սա նաև օգտագործում է իրենց պաշտպանության նախարարության կողմից, ովքեր հայտարարում են իրենց անօդաչու թռչող սարքերի արտադրանքը որպես շների հետապնդողներ ադրբեջաներեն։ Իտիկովան եւ հետագայում տեսնում ենք ինչպես են հայերի նկարագրում որպես կենդանիներ կամ շներ կամ այլ վիրավորական եզրույթներով են նկարագրում հայերին, երբ որ նրանց նկատմամբ ոչ մարդկային ոչռագործություն են իրականացնում եւ այս ամեն ինչը այս ռասայական բնույթը շատ ակնհայտ արտահայտվում է եւ շատ հաճախ նաեւ հայտնվում է տեսանյութերում եւ հաճախ հայտնվում է սոցցանցերում եւ նաեւ ցույց է տալիս, որ դրանց գործող անձիկ նաեւ վայելում են անպատժելիություն։ Նոր իսկ կարծես թե Ադրբեջան թույլ է տալիս նման ոչռագործություն։ Օրինակ, մի տեսանյութ, որը նկարահանելիս երևում է, որ զինծառայողը հետևից նկարագրում է մահացած էթնիկ հային եւ ասում է, որ նրանք մարդ արարածներ չեն։ Տեսանյութ, որը ցույց է տալիս, որ զինծառայողը ադրբեջանցի քայլում է մահացած հայերի մարմինների վրայով եւ ասում է, նրանք մարդ արարած չեն։ Տեսանյութ, որը ցույց է տալիս արյունի մեջ շաղախված հայ քաղաքացիական անձ ու ձեռքերը հետևից կապված են, իսկ ադրբեջանցի զինծառայողը նրան անվանում է մենք չակալ կամ ասում է մենք ցես բոլորիդ կսպանենք որպես շների, որպես շակալների եւ ոչ որպես մարդկանց։ Տեսանյութ, որը ցույց է տալիս, որ ադրբեջանցի զինծառայողները մեծ խմբով լսում են իրենց հրապարակի խոսքը, երբ որ նա կտրում է մահացած էթնիկ հայի ականջները եւ ասում է, որ հայերը շների սավակներ են։ Եվ ես այստեղ եմ եկել մի նպատակով, որպեսզի այս անբարոյական անձանց հետքը կտրեմ եւ իմ վրեժը առնեմ։ Տեսանյութ, որը ցույց է տալիս ադրբեջանցի զինծառայողին, ով բռունցքով հատվածում է էթնիկ հային եւ անվանում է նրան շանզավակ եւ ասում է, թե ինչպես է այս շանզավակը խոսում։ Եվ երբ էթնիկ հայը իր հայրենակիցներին եղբայրներ է անվանում, կամ զիննակիցների եղբայրներ է անվանում, ես ադրբեջանցին ասում եմ, մենք քո եղբայրը չենք, դու
շանզավակես։ Տեսանյութը որտեղ ցույց է տալիս թե ինչպես է ադրբեջանցիները ինչպես են էքսկավատորով թաղում հայերին մահացած եւ անվանում են նրանց տեսեք այս հայ շներին ունենք տեսանյութ ինչպես են ադրբեջանցի զինծառայողները երկու էթնիկ հայերի ականջները մահացած հայերի ականջները կտրում ասելով որ դրանով իրենք կարող են ջնջել դրան այս ռասան որոշակի պատկերացում է հարկավոր ունենալ կամ երևակայություն որպեսզի դա չտեսնեք որպես ռասայական դեպք իսկ Ադրբեջանը ասում է թե այն բառը որը թարգմանվում է որպես ռասայական պատկանում է հանդիսանում է ռուսական սորտ բառ որը նշանակում է տեսակ երկու ձև դրան կարելի է արձագանքել նախ եւ առաջ հստակ չէ թե ինչպես կարելի է ինչ-որ մեկի տեսակը վերացնել ջնջելու սպառնալիքը ինչ-որ կերպ տարբերվում ռասայական խտրականությունից եւ երկրորդը նման բանը ընդունելը ակնհայտ ընդունում է նյութական հիմքերի վրա հաստատ Ադրբեջանը ցանկանում է բառերի իմաստաբանական վերլուծություն անել ապա դա էլ հենց նպատակն է մեր այս շաբաթ այստեղ գտնվելու այս շաբաթ մենք պետք է հասկանանք թե որտեղ է Ադրբեջանը ընդունում նյութական հիմքերը եւ ինչպես է կարողանում նյութական հիմքերի վրա ընդունել թե Հայաստանի հայցը ռասայական խտրականություն չէ իսկ Հայաստանի դիմումը որ երբ որ սպառնալիք է ոչնչացնել մի տեսակ կամ ռասան կարող է համարվել ռասայական խտրականություն։ Իհարկե, երբ որ մենք ցույց ենք տալի ադրբեջանցի զինծառայողները ինչպես են ոտնահարում եղում հայերի էթնիկ, երբ որ նրանց մեկը խնդրում է իրեն չվնասել, ադրբեջանցի զինծառայողը ասել է դու շատ դեռ կաղաչես մեզ, դու անշնորհք անպատիվ անձեք, անշնորհք անձ նույնպես կամ ժողովուրդ նույնպես կա մի բան է, որը հավանաբար Ադրբեջանը չի կարողանա իրավազորության շրջանակներում դա բացատրել։ Հայաստանի հիշատակման 2019 հատվածում ձեր երրորդ մասում ձեր թղթապանակներում կարող եք տեսնել այս ամբերի մասին ապացույցներ։ Եվ եթե մենք ժամանակի հետ գնանք ժամանակի մեջ, մենք կտեսնենք, որ այս հաստարկները համապատասխանում են դրան, որ վերաբերում է ռասական խտրականություն, երբ որ անձին համարում են կենդանի, ինչպես նաև պարտադրում են կենդանական ձայներ հանել, երգել հայկական երգեր եւ պարել, երբ որ իրենց նկարահանում են, մի անձ հիշում է, որ ահակները ազատազրկման վայրում դռանը ծեծում էր եւ իրեն շուն էր անվանում եւ ծիծաղում եւ ծաղրում էր նրան ամբողջ ընթացքում եւ իր ձեռքերը կապված էին մեկ այլ նախկին պահվող անձ ասում էր, որ պատերազմի ժամանակ իր ոտքերը վիրավորված են եւ ինքը 7 օր սողում էր եւ սովամահ էր լինում եւ իջրազրկվել էր, երբ որ իրեն ադրբեջանցիները գերեին վերցել, իրեն տարել էին այսպես կոչված բժշկական մի կենտրոն, որտեղ իրեն ծեծի էին ենթարկել, երբ որ ասել էին քայլիր դեպի մեքենա, ասել էր չեմ կարող քայլել եւ իրեն ասել են այդ դեպքում սողաշան պես իսկ ճանապարհին հաճա այս ապացույցների շոկայինությունը հաշվի առնելով մենք դրանք չենք մեջբերում, որպեսզի ցույց տանք, թե ինչքան շոկային են դրանք, այլ պարզապես ցանկանում ենք ցույց տալ, որ սրանք լարվածության Ադրբեջանի ասված պարզապես լարվածության եւ թշնամանքի արդյունք չեն ռազմական գործողության ժամանակ կամ պատերազմական ժամանակ ռետորիկայի արդյունք չեն, ընդամենը Ադրբեջանը իհարկե այդպիսի բան կարող է ասել, եթե ցանկանում են նյութական հիմքերը վիճարկել, բայց նաև պետք է ընդամենը դիտարկել հայկական հայցը եւ փաստերը եւ ասել արդյոք սրանք կարող են հավասարազոր լինել ռուսական խտրականություն։ Կարող է Հայաստանը իհարկե հստակից գծել եւ ասել, որ սա ընկնում է իրավազորության ներքո դատարանում, երբ դա վերաբերում է քաղաքացիականներին եւ զինծառայողներին, ոչ զինծառայողների, ովքեր մարտիրաշտում են, այլ առանց զենքի վիրավոր զինծառայողների, ովքեր միանգամ են Ադրբեջանի վերահսկողության տակ են եղել։ Կարող է արդյոք շուն եզրույթը կամ բառը համարել էթնիկ
Ադիվալ ադրբեջանցիները ասում են, թե շուն բառը ունի որոշակի էթնիկ տար, կարող եմ միևնույն ժամանակ ասել, որ այդ բառ օգտագործելով հայ զինծառայողներին կտակների ենթարկելը չի հավասարվում ռասայական խտրականության։ Ադրբեջանը ասում է, որ այս ամենը ոչ մի կերպ չի ընկնուսույն կոնվենցիայի շրջանակների ներքո, բայց հանձնաժողովը ինքնին ասել է, որ խորապես մտահոգված է այն ենթադրանքներով, որոնք վերաբերում են շատ մարդու իրավունքների խախտումներին 2020 թվականի ռազմական գործողությունների ժամանակ եւ դրանից հետո ադրբեջանական զինված ուժերի կողմից ազգությամբ հայ պաշտպանված անձանց նկատմամբ ներառյալսպանություն կտանքներ եւ ոչ մարդկային վերաբերմունք, ինչպես նաեւ կամայական ազատազրկում, սա նույնպես ձեր տապանակում է։ Իհարկե այս ամենը իհարկե այս ամենը նաև հացականի արգելում Ադրբեջանի այն ասածները, թե ճշտամանքը պարզապես ռազմական գործողությունների հետ է կապված եւ ինչպես պրոֆեսոր Մորֆին ասաց, սույն կոնվենցիայի հանձնաժողովը չի կարող հաշվի չառնել, որ Ադրբեջանը փորձում է սա ներկայացնել ոչ ակտուալ։ Ադրբեջանը երեկ օրինակ բերեց մի անձի, ով ազատազրկվել է ոչ օրինական կերպով սահմանը հատելու համար եւ ասել էր, որ Հայաստանը պետք է ցույց տա այլ բան եւ ոչ միայն երկրորդական կամ կողմնակի ազդեցություն։ Խոսքը գնում էր Մանվել Սարիբեկյանի մասին, 20-ամյա էթնիկ հայ քաղաքացիական անձ, ով բռնվել էր Ադրբեջանի կողմից, երբ որ իր անասունիներ արոտի դուրս հանել եւ հետո իրեն հացած են գտել իր բանդի խցում։ Դատարանը եզրակացրել է, որ շատ ծանր դաժան վերաբերմունք է այդտեղ եղել։ Նաև դատարանը նկատել է, որ այսպիսի հանգամանքները պահանջում են հետաքննություն արդյոք եղել է այդ դրա համար էթնիկ ատելության գործոն։ Իհարկե Ադրբեջանը իր գրավոր դիտարկումներում փորձում է նվազագույնի հասցնել այսպիսի դիտարկումների ազդեցությունը եւ բազմիցս այսպիսի դիտարկումները եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից ասելով, թե դատարանը չի գտել մարդու իրավունքների եվրոպական դատարանի 14-րդ հոդվածի խախտում, որը արգելում է խտրականությունը, իհարկե հաշվի առնելով մարդու իրավունքների եվրոպական դատարանի ընդհանուր պրակտիկան, ոչ մի պարագայում դատարանը անհրաժեշտ չի գտել որոշում կայացնել 14-րդ հոդվածի հիման վրա, որովհետև արդեն 2-րդ, 3-րդ եւ 5-րդ հոդվածների խախտումը հաստատված է եղել։ Եվ եթե Ադրբեջանը փորձում է մեզ համոզել, թե դատարանը չի գտել կապ խտրականության, մենք սա պետք է համարենք շատ լուրջ մտահոգության պատճառ, ինչպես նաև այն փաստը, որ Ադրբեջանը փորձում է ցույց տալ, որ այս հայցից եւ ոչ մեկ եւ այս բնդումներից եւ ոչ մեկ չի կարող հավասարվել ռասայական խտրականության եւ իհարկե մարդու իրավունքների եվրոպական դատարանը 14-րդ հոդվածով Մկրտչյանը եւ Մինասյան ընդդեմ Ադրբեջանի եւ Հունգարիայի գործում գտել է 14-րդ հոդվածի խախտում, անձ, որին վերադարձրել էին Ադրբեջան եւ համաներման արժանացել, ով ռազմական դասընթացի ժամանակ սպանել էր հայ զինծառայողին եւ ապացուցված է, որ նրան շնորհավորել են այդ գործողությունների համար, որի շրջանակում ինքը սպանել էր ազգային հողի վրա հայ զինծառայողին եւ ասելով, որ Ադրբեջանը խախտել է թե 14 թե 2-րդ հոդվածները, դատարանը ասել է, որ ապացույցների ծավալները, որոնք ներկայացվել են այցելուների կողմից, ցույց են տալիս, որ մի շարք գործողություններ կարող են հանգեցնել գործող կողմերի անպատժելիությանը, որոնք ներառում են շատ դաժան ատելության հողի վրա հանցագործությանը էթնիկ հայերի դեմ։ Իհարկե Ադրբեջանից մենք երեք ոչինչ չլսեցինք այս վերաբերյալ, չնայած որ դրանք բավականին նկարագրական են, երբ որ խոսում են էթնիկ հայերի դեմ բռնության վերաբերյալ։ Ես հանգացնեմ նախագահ դատարանի անդամներ Ադրբեջանը կարծես թե անհնարին աշխատանքի հանձնարարել, որպեսզի փորձի ապացուցել, թե Հայաստանի փաստարկները չեն հավասարվում
ռուսական խտրականության, չնայած այն բոլոր ապացույցներին, որոնք վերաբերում են ոչ մարդկային վերաբերմունքին կտանքներին սպանությանը։ Ադրբեջանի գործը հիմա կարծես թե վերաբերում է նրան, կամ Ադրբեջանի պնդումները վերաբերում են նրանք, կարծես թե նրանք ասում են, թե ոչ զինված անձանց նկատմամբ ոտնահարումը չի վերաբերում կոնվենցիայի շրջանակներին։ Հայաստանը հորդորում է դատարանին այսպիսի առանց սկզբունքային տարանջատումանը չտրվել։ Նշվի առնելով Հայաստանի փաստերը, պետք է ասենք, որ բոլոր փաստարկները, որոնք ներկայացել է Հայաստանը բռնություն էթնիկայերի նկատմամբ առնվազն համապատասխանում է սույն կոնվենցիայի նպատակներով ռասայական խտրականության։ Ստիվ Հայաստանը արգանքով ներկայացնում է այս փաստարկները եւ պետք է եւ կարող են դրանք համարվել նյութական հիմքերով։ Այսպեսով, նախագահող, ես եզրակացնում եմ իմ խոսքը, շնորհակալություն եմ հայտնում դատարանին եւ հրավիրում եմ պարոն Կլինգերին։ Շնորհակալություն Տեկին Մակդոնալդսեր խոսքի համար, հիմա կհրավիրենք Ջոզեֆ Կլինգերին, խնդրում եմ։ Mr. President, Madam Vice President, members of the Պարոն նախագահող, Տեկին, փոխնախագահող, դատարանի անդամներ, ինձ համար պատիվ է ներկայանալ Հայաստանի Հանրապետության անունից իմ աշխատանքն ներկայացնել եւ հասցեագրել Ադրբեջանի առաքություններին, որոնք վերաբերում են կամերական ազատազրկմանը հայերի, ինչպես պրոֆեսոր Ter-Petrosian ներկայացրեց, այս պահին դատարանը ընդամենը պետք է եզրակացնի արդյոք այդ գործողությունները կարող են համարվել սույն կոնվենցիայի խախտում։ Սա անելով դատարանը ոչ թե դարկում է ապացույցները, այլ ընդունում է, որ բողոքները ճշմարիտ են։ Ադրբեջանը չի վճարքում, որ կամայական ազատազրկումը էթնիկ հիմունքներով արգելված է սույն կոնվենցիայի 2 եւ 5-ի հոդվածներով։ Ադրբեջանը կենտրոնացել է նախնական հիմքերի վրա ազատազրկման, բայց նաեւ չի վճարքում, որ կամայական ազատազրկման կոմից պաշտպանությունը դրանից վեր է եւ վերաբերում է դատական գործընթացի բոլոր փուլերին, սկզբից դատական գործընթացի, բակալում, պահում, դատավճիռ, պատիժ։ Ավելին, կամայական ազատազրկում ասվածը պետք է ավելի լայն հասկանալ, որպեսզի ներառվի ոչ պատշաճություն, անարդարություն կամ անկանխատեսելիության պակաս կամ օրենքի ոչ պատշաճ կիրառում, որոնք կարող են վերաբերել տվյալ անձի ազատազրկմանը։ Այսպիսով, եթե էթնիկ հայերը իրենց էթնիկ պատկանելիության հիման վրա զրկվել են դատական պատշաճ գործընթացի իրավունքից կամ այլ արդարադատական գործընթացից ցանկացած պահի իրենց պահման ժամանակ, հետևաբար նրանք կամայական ազատազրկվել են ըստ սույն կոնվենցիայի։ Ադրբեջանը չի վիճարկում այս կետերը, այլ փոխարենը 3 առաջարկում էր, որ հարգում է դատական գործընթացը եւ որ մեղադրանքները հանվում են, եթե ապացույցները բավարար չեն եղել, իսկ նրանք, ովքեր մնացել են, մեղադրվում են ծանր հանցագործության մեջ։ Իհարկե, Ադրբեջանը չի նշում այն բոլոր էթնիկ հայերին, ովքեր կամայական ազատազրկվել եւ սպանվել են էթնիկ հիմքերով, մի թեմա, որին ես կվերադառնամ։ Ամեն դեպքում նրանց ցուցմունքները, ովքեր այդ պարտավոր էին Ադրբեջանից կենթանի վերադառնալ, որ այս պահին պետք է ընդունվի որպես ճշմարիտ, հաստատում է, որ նրանք եւ Ադրբեջանի բանտում մնացած մյուսները կամայական ազատազրկման են ենթարկվել էթնիկ հիմքերով։ Ազատարձակված էթնիկ հայերը նկատել են, որ իրենց ծեծի են ենթարկել էլեկտրական հոսանքով, կտանքների են ենթարկել քննիչների կողմից, որով նրանք փորձել են արձակնության ժամանակ իրենց տեղեկատվություն ստանալ։ Նրանք ստիպել են սխալ խոստովանություն կատարել, իրենց վիրավորել են դատարանում դատավորի առաջ, ինչպես նաև իրենց իսկ կողմից ներկայացված փաստաբանների կողմից։ Ստիպել են ստորագրել փաստաթղթեր, որոնք իրենք չեն հասկացել։ Զրկվել են իրավական պաշտպանության իրենց իրավունքից իրենց ընտրությամբ։ Զրկվել են
բականեր կանչելու եւ արձակնելու իրավունքից կամ պատասխան փաստաթուղթները տեր ստանալու իրավունքից, ինչպես նաեւ թարգմանչական ծառայություն տրամադրելու իրենց իրավունքից, հաշվի առնելով որ կամայական ազատազրկման էին նրանք ենթարկվել նրանց տարբեր Դրանքներով տարբեր դատավճիռ է տրվել, չնայած նույն վայրում, նույն պայմաններում են ձերբակալված եղել։ Եթե վերադառնում ենք 2022 թվականի սեպտեմբերի դիտարկումներին ձեր թղթապանակներում, Սույն կոմիտեի հանձնաժողովը ինքնին ասել է, որ խորապես մտահոգված է, որ ռազմագերիները եւ այլ պաշտպանված անձիկ էթնիկ կամ ազգային ծագումով հայ եղել են կամայական ազատազրկման զոհեր Ադրբեջանում 2020 թվականի ռազմական գործողությունների համատեքստում եւ դրանից անդին ՄԱԿ-ի հատուկ եկուցող Եվրոպայի լոթարանական վեհաժողովը ԵԽԽՎ-ն եւ ցանկացած եւ շատ բազմաթիվ պետություններ արտահայտել են մտահոգություններ։ Human Rights Watch, Freedom House, Peace and Democracy, որը գտնվում են Նիդերլանդներում։ Նշել է, որ Նիդերլանդում գտնվող կազմակերպությունը կազմակերպել է ներկայացել են դեպքեր ադրբեջանցիների, ովքեր ուսապել են փախել են Ադրբեջանից, իհարկե։ Եվ բայ խորհրդանում, ինչպես նաև ԵԽԽՎ-ում եւ այս կոնվենցիայի հանձնաժողովի շրջանակներում նման հայտարարություններ եւ մտահոգություններ արտահայտվել են։ Պրոֆեսոր Մուրֆին արդեն ասաց, որ էթնիկ հայերի կրոնական ազատազրկումը առնվազն կարող է սույն կոնվենցիայի խախտում համարվել։ Եվ նույնիսկ ամենամակերեսային դիտարկման պարագայում Եվրոպայի խորհրդարանում եւ Խորհրդանական նույնպես ակնհայտ է, որ դրանք համապատասխանում են ռասական խտրականության, չնայած որ նրանք ոչ մարդկային վերաբերմունքի են արժանացել, ինչպես նաեւ զրկվել են ոչ դատավարություն իրավունքից, անկախ նրանց ազգությունից, տարիքից եւ կարգավիճակից, Ադրբեջանը պնդում է, որ այդ ամենը ոչ մի կապ էթնիկ հայերը ոչ մի տարբերակող կապ չունեն իրենց էթնիկ ծագման։ Սա հարց է առաջացնում, արդյոք Ադրբեջանը բոլորին անկախ ազգությունից տալիս է հնարավորություն արտադատավարության։ Արդյոք դա թույլ է տալիս, որպեսզի ձեզ հարցաքննելիս ձեզ կտանքների ենթարկեն, որպեսզի դուք խոստովանեք կամ վիրավորեն ձեզ դատավորի առաջ, կամ համակարգային կերպով խախտեն բոլոր այն իրավական դրույթները, որոնք Ադրբեջանը ձեզ ներկայացել է, փորձելով ապացուցել, որ ինքը պաշտպանում է ճշտական գործընթացը։ Ապացույցներ, որոնք տարբեր հոգիների կողմից անկախ կերպով հավաքագրվել են հարյուրավոր ազատ արձակված նախկին բանտարկյալներից, ցույց են տալիս, որ այդ ամենը կարող է համարվել ռասայական խտրականություն, եթե ապացուցվի, որ դա ճիշտ է, իհարկե փաստերը դատարանին ներկայացված ակնհայտ են դարձնում, որ էթնիկ հայերը, նաև նրանք, ում Ադրբեջանը իր քաղաքացին է համարում, ոչ միայն համակարգված կերպով զրկվել են իրենց իրավունքներից, այլ նաև այդ զրկումները նաև հաճախ համադրվել են ռասիստական ատելության խոսքով եւ ռասիստական հիմունքներով այլ ոտնահարությամբ։ Օրինակ, մի ազատ արձակված բանտարկյալ ասել է, թե ինչպես էին ռասական հիմքով եւ պատվազրկող դիտարկումներ արվում բանտի աշխատակիցների, ինչպես նաեւ արձակնություն անցկացնողների կողմից, ովքեր ասում էին, որ մենք իրենց աչքերում իսամարդ էին, իրեն էին ստիպել ստորագրել փաստաթղթեր, որ ինքը չէր հասկանում, եւ մեկ անգամ նույնիսկ իրեն շատ ուշեղ ծեծին ենթարկել բանի համար, որ ինքը խնդրել էր ասել, թե ինչ է ստորագրում։ Մեկ այլ ազատ արձակված անց մի գիրք էր նրան տվել, որտեղ նշված է, որ Ադրբեջանը հնագույն պետություն է, իսկ հայերը թափառականներ են առանց պետության։ Հետո այդ գրքի հետ կապված հարցեր էին տալիս, եւ եթե մենք այդ հարցերին ճիշտ չէինք պատասխանում, մեզ տուն վերադառնալ թույլ չէին տալիս, այսինքն շարունակական
պահումը կապված էր այն բանի հետ, որպեսզի նրանք կարողանային ճիշտ պատասխանային մի գրքի վերաբերյալ, որը տարածում էր էթնիկ ատելություն։ Մեկ այլ երրորդ ազատարձակված բանտարկյալ կարծում էր, որ իրեն համարում էին ցածր դասի անձնավորություն, որտեղ ինքը հայ էր եւ ասում էին, որ իր ազգը պետք է վերանա եւ իրեն ծեծի ենթարկել ցակնության ժամանակ եւ ստիպել ստորագրել փաստաթղթեր, որ ինքը չէր հասկանում։ Չորրորդ բանտարկյալն էր ասել եւ ամբողջ ադրբեջանական դատական համակարգը թե մտավոր թե ֆիզիկապես ինձ կտանքների է ենթարկել։ Չորրորդը ասում է, որ իրեն հարվածել են արձակնության ժամանակ, պարզապես հայ լինելու համար առանց այլ պատճառի, իսկ մեկ ուրիշին անվանել էին կենթանի արձակնողի կողմից եւ ասել, որ եթե դու հարցերից հստակ պատասխանես, քո հետևում կանգնես զինվորներն ասեն, որ քեզ սպանն են։ Դժվար է տեսնել, թե ինչպես կարող է Ադրբեջանը պնդել, թե այսպիսի ինտերդրանքները կամ այսպիսի հաստատներ կարող են միջազգային մատուցական իրավունքի բացառիկ վերաբերեն եւ չվերաբերեն Սում կոնվենցիայով ռասայական խտրականությանը եւ ավելի դժվար է տեսնել, թե ինչպես են իրենք դա անում, երբ որ իրենք են նույնպես ասել այն ցածր շեմի մասին, որոնք վերաբերում են նախնական լսումների ժամանակ դատարանի իրավազորությանը։ Իրականությունը այն է, որ Ամերիկայում գտնվող կազմակերպությունը ասել է, որ կա էական միտում էթնիկ խտրականության, որը ցույց է տալիս Ադրբեջանի կամայական ազատազրկում էթնիկ հայերի, որը խորը արմատներ ունեցող հակահայկական միտումներով է ուղղորդված։ Մեկ այլ անկախ Հաագայի բառերով, որը իրն է սեփական արձակուրդները անցկացել նախկին բանտարկյալների հետ, ասել է, որ բոլոր ռազմագերիները ասել են, որ Ադրբեջանի ռազմական ծառայողները, ինչպես նաև դատական եւ իրավական համակարգի աշխատակիցները մտավոր եւ ֆիզիկական կտանքների են իրենց ենթարկել որպես պարզապես հայ լինելու համար։ Ռազմագերիներից բոլորն էլ ասում են, որ ինձ ստիպում էին կոնկրետ արտահայտություններ անել, ոսկեր կրկնել, որոնք ուղղված էին հայերին նվաստացնելու։ Եվ այդ ամենը ուղղված է նրանց, որ իրենք կեղծ խոստովանություն կատարեն։ Ադրբեջանի խտրական կամայական ազատազրկումը էթնիկ հայերի չի սահմանափակվում երկրորդ լեռնային Ղարաբաղի պատերազմով, ինչպես բացատրեց Տիկին Մակդոնալդը, նույնիսկ մինչև 2020 թվականը մարդու իրավունքների եվրոպական դատարանը ոչ միայն գտել էր, որ Ադրբեջանը կամայական կերպով ազատազրկել էր էթնիկ հային, հաղթելով Եվրոպական կոնվենցիայի մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 5-րդ հոդվածը, որը պաշտպանում է մարդկանց ազատությունն ու անվտանգությունը, ինչպես նա մտահոգություն է հայտնել այդպիսի հայերի ոչմարդկային վերաբերմունքի վերաբերյալ եւ որ դրան խթանել է էթնիկ ատելությունը կամ մեջբերում եմ դեր է խաղացել։ Հետևաբար Ադրբեջանի ներկայացուցիչ կողմից կարծես թե մոլորեցնող է, երբ որ նրանք ինչպես երեք ասում են, թե Եվրոպական դատարանը այդ մտահոգությունները չի կապել էթնիկ պատկանելիության հետ անձանց։ Եվ այդ բոլոր անձիկ, այդ բոլոր պահվող անձիկ, ովքեր բոլորն է քաղաքացիական էին եւ ինչ որ առումով համարվում էին ռազմագերիներ, իհարկե Եվրոպական դատարանը այդ առումով գտել է, որ Ադրբեջանի պարտավորությունները չի կատարել։ Այդուհանդերձ, մարդու իրավունքների եվրոպական դատարանը միակ կառույցը չէ, որ մտահոգություն է հայտնել դատական գործընթացների վերաբերյալ եւ նախքան երկրորդ Լեռնային Ղարաբաղի պատերազմը։ Ռասիզմի եւ ոչանդուրժողականության դեմ Եվրոպական հանձնաժողովը եզակացել է, որ հայերի կողմից սկսած դատական գործընթացը իրենց իրավունքները պաշտպանելու նպատակով կանոնավոր կերպով
կանոնավոր կերպով ծախողում է, որովհետև ընդհանուր առմամբ միջավայրը պատասական է ընդդեմ հայերի եւ ըստ տարբեր աղբյուրների սխալ մեղադրանքներ են ներկայացվում, հատկապես այն անձանց նկատմամբ, ովքեր պատկանում են փոքրամասնության խմբերի ներառյալ ոչ մարգային վերաբերմունք, որը վերաբերում է նրան, որպեսզի կարողանան ապացույցներ ստանան այն մարդկանցից, ովքեր մեղադրվել են որոշակի հանցանքներում։ Այսպիսի հանգամանքներում անհնարին է տեսնել, թե ինչպես Ադրբեջանի խոսքերով չկա ապացույց, թե որևիցե հայ ձերբակալվել է էթնիկ պատկանելության հիման վրա։ Հակառակը ապացույցը այն է, որ եթե դա ընդունվի որպես ճշմարիտ, ցույց է տալիս, որ հայերը ենթարկվել են կտանքների, որպեսզի սխալ խոստովանում կատարեն եւ դատապարտվել են առանց պատշաճ դատական գործընթացի, պարզապես որովհետեւ իրենք հայ են եւ այսպիսի վարկագիծը ակնհայտորեն կարող է սույն կոմենցիայի շրջանակներում լինել եւ իհարկե եթե նույնիսկ Ադրբեջանը էթնիկ հայերին ձերբակալել է այլ պատճառներով, ոչ միայն ռասայի, միգուցե որպես քաղաքական վաճառքի առարկա ադրբեջանական փաստարկները միևնույն է ծախողում են, որովհետև իմ գործընկեր պրոֆեսոր Դարչանտը նշեց տարբերակող վարքագծի մասին, որը միևնույն է հանդիսանում է սույն կոմենցիայի խախտում եւ ապացույցները ցույց են տալիս, որ խախտվել է պատշաճ գործընթացի իրավունքի անկախ ցանկացած այլ մոտիվների, բացառապես հաշվի առնելով հայ էթնիկ պատկանելությունը եւ դա կարող է համարվել սույն կոմենցիայի խախտում։ Որպես այլ ընտրանք Ադրբեջանի պնդումը, թե ազատազրկված էթնիկ հայերը կամ ձերբակալվել են ակտիվ ռազմական գործողությունների ժամանակ կամ իրենց իրավական գործունեության կասկածելի գործունեության արդյունքում այդ ամենը չի կարող այս փուլում լուծվել։ Այդ կապակցությամբ ես կասեմ երկու բան։ Նախ, ցանկացած մարդ, ով ձերբակալվել է ակտիվ ռազմական գործողությունների ժամանակ, այդ գործողությունների ավարտից հետո պետք է ազատ արձակվեին, հաշվի առնելով Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի Դաշնության միջև եռակողմ հայտարարությունը եւ Ադրբեջանի պարտավորությունը միջազգային մարդասիրական իրավունքով։ Սակայն հայտնի է, որ Ադրբեջանը շարունակել է կամայականորեն պահել էթնիկ հայերին, նույնիսկ երկրորդ Լեռնային Ղարաբաղի պատերազմի ավարտից շատ հետո։ Երկրորդը, չկա իրավական որևիցե հիմք հավատալու, որ ցանկացած կամ որևիցե ահվող հայ խախտել է ադրբեջանական օրենքը, ինչպես բացատրվել է մեկ վարչագետի կողմից, այս օրենքի պարագայում մենք ակնկալում ենք 14 այդ պատկերների վերաբերյալ ապացույցներ, որովհետև ապացույցները ամբողջական չեն եղել, մեղքը չի ապացուցվել եւ դատարանի վճիռը անօրինական է եղել եւ անարդարացված։ Ամոթալի Վիգեն Չեկյանի դատավարությունը ցույց է տալիս Ադրբեջանի հակումը էթնիկ հայերին պահել կամայական ազատազրկման մեջ։ Պարոն Էլջուկյանը 2020 թվականի նոյեմբերի 10-ին է ազատազրկվել, երբ որ Լաչինից Շուշի էր վարում մեքենան, որպեսզի հավաքեր իր իրերը։ Այնուհետև նրան նաև մի շարք հարցերում են մեղադրել, ներառյալ որպես վարձկան ծառայելը ռազմական գործողության ժամանակ, հաշվի առնելով Ադրբեջանի քրեական օրենսգրքի 114-րդ հոդվածը, անձը կարող է վարձկան համարվել միայն եթե այդ անձը այդ պետության ռազմական գործողության մասնակցող պետության քաղաքացի չէ, բայց պարոն Յոլչեկյանը Հայաստանի եւ Լիբանանի երկխաղացիությունն է եւ նույնիսկ եթե Ադրբեջանին կրկին եւ կրկին տեղեկացնել է, որ նա ունի Հայաստան քաղաքացիություն, ներառյալ այս դատարանում պարոն Յոլչեկյանին դատապարտել են որպես վարձկան եւ նա շարունակում է մինչեւ օրս մնալ բանտում։ Միայն հնարավոր բացատրությունը այն է, որ պարոն Յոլչեկյանը ում ստիպել էին կտանքներին ենթարկել, որպեսզի խոստովանի մի հանցագործության, որը կվերաբերի Հայաստանի քաղաքացի չլինելու փաստին, միևնույն է հիմնավորված է բացառությամբ իր հայ էթնիկ հայ լինելով եւ ոչ մի փաստաթուղթ չի ապացուցում նրանց մեղքը, չնայած պարոն Յոլչեկյանը այդուհանդերձ դատապարտվել է։
Չնայած պետությունը պարտավոր է ըստ սահմանադրության բոլորին հավասար իրավունքներ ապահովել դատարաններում։ Ադրբեջանի էթնիկ դիտումները ակնհայտ են, եւ խոսքը գնում է տարեց եւ հաշմանդամ էթնիկ հայերի ձերբակալման եւ անմարդկային վերաբերմունքին, ովքեր չեն կարողանա անօրինական խախտել Ադրբեջանի օրենքը կամ խախտել սահմանը։ Ըստ Amnesty International-ի, արեց անձիկ, ովքեր մնացել էին քաղաքներում կամ գյուղերում, նրանց ձերբակալել եւ կտանքների են ենթարկել։ Human Rights Watch-ը նույնպես զեկուցում է մի բան, որը ինքը ներկայացրել է որպես հավաստի հաստատներ ոչ իրավասու ազատազրկման վերաբերյալ։ Պարոն Էդվարդ Շախկելձյանը 79-ամյա էթնիկ հայ, ում ձերբակալել էին Ադրբեջանի ուժերը 2022 թվականի հոկտեմբերին իր իսկ տանը եւ իրեն տեղափոխել էին Բաքվի բանտ, որտեղ ինքը մահացել էր գլխի վրա վնասվածքներից։ Որպես էթնիկ հայ, ով բնակվում է Լեռնային Ղարաբաղում, Ադրբեջանը ասում է կամ հայտարարում է, թե պարոն Շախկելձյանը Ադրբեջանի քաղաքացի էր, չնայած Human Rights Watch-ը ասում է, որ ոչ մի ապացույց չկա, որ նա որևիցե Ադրբեջանի անվտանգության կարող է սպառնալիք լինել։ Նա ոչ միայն կամայական ազատազրկվել էր, այլ նաև սպանվել էր ազատազրկման վայրում։ Անհնար է տեսնել, թե ինչպես այդ անձը կարող էր որևիցե կատեգորիաներից մեկում հայտնվել, որը ըստ Ադրբեջանի նկարագրում է էթնիկ հայ ազատազրկված անձանց, այսինքն Հայաստանի քաղաքացիներ, ովքեր անօրինական կերպով հատել են Ադրբեջանի սահմանը եւ ռազմագերիներ, ովքեր ձերբակալվել են կամ գերի են վերցվել Երկրորդ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ։ Ընդհակառակը նա Լեռնային Ղարաբաղի բնակիչ էր, որը ըստ Ադրբեջանի հայտարարության համարվում էր Ադրբեջանի քաղաքացի, նա չէր կարող առանց անօրինական կերպով սահմանը հատել դեպի Ադրբեջան, որպես 79 տարեկան ոչ մարտական գործողություն մասնակցող անձ, նա ռազմագերի չէր եւ բազմազան այլ էթնիկ հայեր նույն ճակատագրին են արժանացել։ Մի այդպիսի զոհ ասում է, որ Ադրբեջանը բանտում 3 անգամ իրեն արձակմության է ենթարկել, նաեւ զուգահեռ ինստիտուցիի ենթարկել, որպեսզի ես խոստովանեմ, ընդունեմ, թե ես լրտես եմ, բայց ես ընդհանրապես ասում եմ, որ ես տարեց անձ եմ։ Նույն անձը հայտնվում է տեսանյութում, որտեղ իրեն ոտնահարում են ադրբեջանցի զինծառայողները, որ իրեն հարցում են, թե ինքը որտեղից է եւ արդյոք ինքը լրտես է, ինքը ասում է, որ ինքը մի գյուղից է Լեռնային Ղարաբաղի եւ շղթում է, թե լրտես է, իսկ իրեն արձակնողը ասում է դու միևնույն է պատժի կարժանանաս եւ հստակ ռասիստական արտահայտություններ է անում, որ այս դահլիճում չեմ հնչեցնի։ Երեք Ադրբեջան ներկայացուցիչ ընդունել է, որ Ադրբեջանը ոչ մի առարկություն չունի այս նախնական փուլում մի շարք Հայաստանի հայցերի հետ կապված սույն կոնվենցիայի շրջանակներում։ Ադրբեջանը Հայաստանը ասում է, որ Ադրբեջանը չի կարողացել իր համակարգում հավասար իրավունք եւ վերաբերմունքի հասցնելու երաշխիքը ապահովել եւ հետեւաբար դրան ի հավելում նաեւ եղել է խտրական վերաբերմունք դատական համակարգում եւ հենց սա այն է, ինչ Հայաստանը ասում է իր դետարկումներում, որոնք վերաբերում են Ադրբեջանի նախնական առարկություններին, որի վերաբերյալ 3 Ադրբեջանով ընդհանրապես ոչինչ չասաց։ Հայաստանի հաստատները թե էթնիկ հայերին խտրական կերպով ենթարկել են կամայական ազատազրկման, ավելին են, քան ներկայացված են նախնական փուլում, նաև սա ակնհայտ է այն անձանց շրջանում, ովքեր արդեն ազատ են արձակվել կամ սպանվել են բանտում, ինչպես նաև անձիկ, ովքեր հետագայում ազատազրկվել են, ինչպես Հայաստանը իր գրավոր հայտարարության մեջ նկարագրել է, սա նաև ներառում է բազմաթիվ էթնիկ հայեր, ովքեր Հայաստանի քաղաքացիներ չէին եւ ազատազրկվել են Ադրբեջանի մուտքի կետերում պարզապես որովհետեւ իրենք ունեցել են ադրբեջանական հայկական ազգանուն։ Սույն կոնվենցիայի ազգաժողովը հստակ ասում է, որ պաշտպանվածությունը դեմ խտրական վերաբերմունքի վերաբերում են նաև տվյալ պետության մաքսային ծառայություններին եւ օտարնավակայանի ծառայողներին։ Ադրբեջանը նախնական առարկություններում չի հասցեագրել այս հարցերին։
Չնայած խնդրում է, որպեսզի Հայաստանի հայցը չդիտարկվի, եւ չնայած Հայաստանը սա նշել է իր դիտարկումներում Ադրբեջանի նախնական առաքությունների, այդուհանդերձ 3 առավոտյան մենք լսեցինք ոչինչ այդ կապակցությամբ, 2 փուլով Ադրբեջանը նույնիսկ ոչ մի փաստարկ չի ներկայացել այս Հայաստանի հայցի այս ասպեկտի վերաբերյալ։ Վերջում, դատարանի ներկայացված ապացույցները եթե ապացուցվեն որպես ճշմարիտ, որը պետք է արվի այս փուլում, ակնհայտ ցույց են տալիս, որ Հայաստանի փաստարկները, որոնք վերաբերում են կամական ազատազրկմանը, վերաբերում են խտրական վերաբերմունքի եւ կարող են դիտարկվել Սույն կոնվենցիայի շրջանակներում եւ նաեւ այս տեսակետից Հայաստանը խնդրում է որպեսզի դատարանը մերժի Ադրբեջանի հայցը յետական հիմքերով։ Սա եզրափակում է իմ ներկայացումը, շնորհակալություն եմ հայտնում պարոն նախագահ եւ դատարանի անդամներ ձեր ուշադրության համար եւ խոսքը կխնդրեմ տրամադրել պրոֆեսոր Սիսիլյանոյին։ Շնորհակալություն։ Հրավիրում եմ Պինոս Ալեքսանդր Սիսիլյանոսին։ Խնդրեմ։ Պարոն նախագահ, դատարանի անդամներ, պատիվ է ներկայանալ այսօր դատարանում Հայաստանի Հանրապետության անունից։ Պետք է ներկայացնեմ Հայաստանի դիմումը և վերջին կետի վերաբերյալ, որը վերաբերում է պետական հիմքերով Ադրբեջանի առարկությանը, այն առարկությունը Ադրբեջանի, որը վերաբերում է Ադրբեջանի կողմից էթնիկայերի բռնի անհետացմանը, ես նաև կներկայացնեմ մի շարք դիտարկումներ, որոնք ամփոփեն մեր արձագանքը Ադրբեջանի նախնական առարկությանը։ Իր նախնական առարկություններում Ադրբեջանը չի վիճարկել, որ բռնի անհետացման արգելքը ընկնում է ընդհանուր լայն համատեքստում բոլոր մարդու իրավունքների երաշխավորման, որը վերաբերում է Սույն կոնվենցիայի 5-րդ հոդվածին։ Նաև Ադրբեջանը չի վիճարկում, որ անձի Սույն կոնվենցիա պաշտպանված անձի մասին խոսելիս բռնի անհետացումները նաև խախտում են Սույն կոնվենցիայի 2-1 հոդվածը, որ անձիկ չպետք է որևիցե ռասայական խտրականություն դրսևորել։ Երեք իրենց ներկայացման ժամանակ այդուհանդերձ պրոֆեսոր Բոսոն դե Շազորը կարծես թե շեղվում է այս մոտեցումից, նա ասում է, թե բռնի անհետացման խնդիրը վերաբերում է կոնկրետ ՄԱԿ-ի գործիքակազմի եւ հետեւաբար չի կարող համարվել Սույն կոնվենցիայի շրջանակներում։ Մի հարգանքով թույլ տվեք ասեմ, որ բռնի անհետացումը կարևորագույն մաս է կազմում կյանքի իրավունքի, որը հիմնարար իրավունք է 5-րդ հոդվածի ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի, ինչպես նաև Սույն կոնվենցիայի 5-րդ հոդվածը, ինչպես նաև տարբեր ՄԱԿ-ի գործիքակազմերի կոմենանտ 1966 թվականի եւ կոնվենցիա ընդդեմ կտանքների։ Սա չի նշանակում, թե այս ամենը գտնվում է Սույն կոնվենցիայի շրջանակներից դուրս։ Ադրբեջանը այդուհանդերձ պնդում է, թե Հայաստանը չի ներկայացնում որևիցե հիմք, որևիցե մեղադրանքի, թե որևիցե հայ ենթարկվել է բռնի անհետացման անհատի էթնիկ ծագման հիման վրա։ Հայաստանը համաձայն չէ եւ հարգանքով ներկայացնում է, որ այն փաստերը, որոնք ներկայացված են, պետք է ընդունվեն որպես ճշմարիտ այս փուլում եւ դրանք եւս մեկ անգամ կարող են համարվել ռասայական խտրականություն Սույն կոնվենցիայի նպատակներով։ Այն փաստը, որ բռնի անհետացումը էթնիկ հայերի ստատված է մեր փաստերով, ինչպես բացատրվեց Հայաստանի հիշատակումներում, Ադրբեջանը էթնիկ հայերին ենթարկել է բռնի անհետացման առնվազն 3 կերպ։ Առաջինը Հայաստանի ցույց է տալիս, որ 11 էթնիկ հայեր ներառյալ թե զինծառայողներ, թե քաղաքացիական անձիկ, ովքեր անհետացել են Երկրորդ Լեռնային Ղարաբաղի պատերազմի սկզբից ի վեր մինչև հիշատակումների ներկայացումը համարվում է, որ գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո միջավայրը, սակայն Ադրբեջանը չի ընդունում նրանց
գերությունը կամ նրանց ճակատագիրի մասին ոչինչ չի ասում։ Երկրորդը ապացույցներ ցույց են տալիս, որ առնվազն 20 հայ զինծառայողներ եւ քաղաքացիական անձիկ հայտնի է, որ սպանվել են Ադրբեջանի ազատազրկման ժամանակ, երկրորդ Ղարաբաղյան պատերազմից հետո եւ Ադրբեջանը միջովառած նրանց մահվան հանգամանքները չի ընդունել։ Եվ վերջում մեր ապացույցները ցույց են տալիս, որ Ադրբեջանը կանոնավոր կերպով խախտել է որոնումը, ինչպես նաեւ հայրենադարձումը էթնիկ հայերի, ովքեր գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ տարածքներում։ Ադրբեջանը նաեւ թաքցրել է էթնիկ հայերի ճակատագիրը, ովքեր բռնի անհետացել են Հայաստանի Հիշատակումների ներկայացումից հետո նրանք 11 էթնիկ հայեր շարունակում են անհայտ կորած մնալ Լեռնային Ղարաբաղի վրա 2023 թվականի սեպտեմբերին ադրբեջանական հարձակումի արդյունքում բազմաթիվ անկախ մարմիններ լուրջ մտահոգություն են արտահայտել, օրինակ Սյունկոմենցիայի հանձնաժողովը կոչ է արել Ադրբեջանին հետաքննել բռնի անհետացման դեպքերի միանքները եւ կասկածները, որոնք վերաբերել են էթնիկ կամ ազգային հայերին։ Նմանապես բռնի կամ մշկամավոր անհետացման վերաբերյալ ՄԱԿ-ի աշխատանքային խումբը հատուկ ՄԱԿ-ի կտակների հարցերով հատուկ զեկուցող է, ինչպես արտադատարանական գործողությունների հատուկ զեկուցողը ասում է, որ շատ անձիկ ենթարկվել են արտադատարանային սպանության կտանքների եւ անհետացման Եվրոպայի խորհրդարանը ասել է, որ կան հավաստի զեկույցներ ներառյալ տեսանյութեր, առայն որ Հայաստանի ռազմագերիները եւ այլ բավարար անձիկ ենթարկվել են բռնի անհետացման եւ որ նրանց ճակատագիրը եւ գտնվելու վայրը հայրուրավոր հայերի ներառյալ քաղաքացիական անձանց շարունակում է մնալ անհայտ։ Շատ այլ անկախ դիտարկողներ նույնպես նմանատիպ մտահոգություններ են հայտնել։ Հայաստանի ապացույցները ցույց են տալիս, որ Ադրբեջանի բռնի անհետացումները, Ադրբեջանի կողմից բռնի անհետացումները էթնիկ հայերի հիմնված են էթնիկ ծագման վրա եւ հետեւաբար պետք է կարող են համարվել Սյունկոմենցիայի խախտում։ Որպեսզի սկսենք, Ադրբեջանը մի կողմից բռնի անհետացել են էթնիկ հայեր, ով նրանք կարծես համարում էին Ադրբեջանի քաղաքացիներ։ Human Rights Watch-ը օրինակ զեկուցում է բռնի անհետացման մասին եւ հետագայում սպանության մասին 44-ամյա էթնիկ հայի քաղաքացիական անձի Ադրուտում Արսեն Արականյան, ով մի ժամանակ գտնվում էր Ադրբեջանում ազատազրկման մեջ։ Մի տեսանյութ, որը հայտնվել է սոցցանցերում, ադրբեջանցի զինծառայողները կարծես տեսնում ենք, երևում է ինչպես են ծաղրում պարոն Ղարախալյանին եւ ստիպում նրան ասել «Hello, Շուշա» կամ «Շուշի»։ Ստիպում են էթնիկ հային ասել «Hello, բարև, Շուշա», որը հայ ժողովրդի համար համարվում է Շուշի, նրան ստիպել ասել «Hello, բարև, Շուշա», դա համարվում է պատվազրկում եւ Պարոն Ղարախանյանը Լեռնային Ղարաբաղի բնակիչ է, պետք է նշել եւ հետեւաբար ըստ ադրբեջանցիների համարվում էր Ադրբեջանի քաղաքացի։ Ի հավելումն շատ Ադրբեջանի շատ զոհերի տարիքը, բռնի անհետացման զոհերի տարիքը հստակեցնում է, որ նրանց վերաբերմունքը կապված է եղել նրանց էթնիկ պատկանելությանը։ Amnesty International-ը օրինակ ասում է, որ շատ էթնիկ հայ քաղաքացիական անձիկ, ովքեր դեռևս անհատ կորած են երկրորդ Ղարաբաղյան պատերազմից հետո, ներառում են տարեց անձանց, ներառյալ մեկը, ով 90 տարեկան էր եւ մի շարք անձիկ, ովքեր հաշմանդամ էին, այս անձիկ, ովքեր անվնաս էին, գտնվում էին Լեռնային Ղարաբաղում, պարզապես իրենց տարիքից ելնելով ֆիզիկական կամ մտավոր հաշմանդամությունից ելնելով կամ պարզապես որովհետև գնալու տեղ չեն ունեցել կամ չեն ցանկացել իրենց տները լքել։ Բռնի անհետացումը նրանց հետևաբար կարող է միայն համարվել բռնության գործողություն հիմնված էթնիկ հիմքերի վրա։ Եկեք վերցնենք 81-ամյա Վլադիմիր Լալայանի օրինակը, ով աշխատել է որպես բժիշկ տեղի հիվանդանոցում եւ անհատ կորել է
մարտերի ժամանակ 2020 թվականին։ Կամ 65-ամյա Մաքսիմ Գրիգորյանը, ով Ադրբեջանը տեղափոխվել ազատազրկման վայր 2020 թվականին, երբ Ադրբեջանը իր գյուղը գրավեց։ Նա նույնպես ենթարկվել է դաշնակցեցի եւ այսօր նրա մասին ոչ ոք չի լսել։ 66-ամյա Սերոժա Սահակյանը, ով չէր կարող քայլել եւ չուներ նույնիսկ անվասայլակ, եւ նա անհայտ կորել է 2020 թվականի մարտերի ժամանակ, իսկ նրա մարմինը չի գտնվել այն գյուղում, իր գյուղում սինադատարից հետո։ Այս անձիկ ակնհայտորեն ռազմակերիներ չեն, նրանք չեն խախտել ադրբեջանական օրենքը, ոչ էլ նրանք Թշնամի պետության քաղաքացիներ են, որովհետև Ադրբեջանը ինքն է ասում, թե Լեռնային Ղարաբաղի բնակիչները իր քաղաքացիներն են։ Հետևաբար չկա բացատրություն, թե ինչու նրանք բռնի անհետացել, եթե այլ բացատրություն չկա, քանց էթնիկ ատելությունը, որը կարող է համարվել Սյուն կոնվենցիայի խախտում։ Հայաստանը նշում է, որ այս փաստարկը ավելի մեկ կամ բավարար է, որպեսզի մերժենք Ադրբեջանի առարկությունը, բայց կա ավելին։ Իր նշատակումներում օրինակ Հայաստանը ներկայացրել է տեսանյութ, որով ցույց է տալիս, որ էթնիկ հայ զինծառայողը վիրավոր պառկած է անօգուտ գետնին, երբ ադրբեջանցի զինծառայողը նրան բազմիցս կրակում է գլխին, օգտագործելով ռասիստական լեզու, որը ես այս մեծ դահլիճում չեմ կրկնի։ Չնայած այս փաստարկների Ադրբեջանը չի ընդունել կամ չի տեղեկացել զոհի գտնվելու վայրը, կամ վերադարձել հայրենադարձել նրա մարմինը եւ չի ընդունում նրա մահը։ Հայաստանը նաև հիշատակումներում քննարկում է էթնիկ հայի օրինակով կամ ում Ադրբեջանը չի ընդունում իր մոտ է պահվում եւ բարեկամ մարդու իրավունքների եւ վական դատարանին չի ընդունում, բայց մի տեսանյութ, որը կարծես թե Ադրբեջանը ասում է, թե ուսումնասիրում է, եթե տեսանյութում երևում է, որ նա գերեվարվել եւ ոտնահարման է ենթարկվել եւ այնտեղ կոնկրետ նրան նշում են անունով եւ հարցաքննման ժամանակ նրան ստիպել են ասել, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, երբ որ ինքն իր ադրբեջանական անուններ ասել։ Այս ժամանակ մինչ օրս Ադրբեջանը նույնիսկ չի նրան ազատ արձակել կամ նրա ճակատագրի մասին ոչինչ չի ասում, սակայն մի քանի ընդհանուր օրինակներ են շատ օրինակների մեջ, որոնք վերաբերում են Ադրբեջանի կողմից անցած բռնի անհետացմանը, որոնք ձայնագրվել են տեսանյութի տեսքով նախքան նրանց անհետացումը, սակայն առկա ապացույցները սահմանափակված չեն տեսանյութերով։ Ընդհակառակը բազմաթիվ ցուցմունքներ ազատ արձակված քաղաքացիական անձանց եւ այլ պահվող անձանց ցույց են տալիս ադրբեջանական կողմերի կողմից ուժերի կողմից էթնիկ հայերի բռնի անհետացումը, օրինակ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ցույց է տալիս մի ցուցմունք, ներկայացնում է մի ցուցմունք էթնիկ հայեր, ում երևարել են իր որդու հետ միասին եւ այնտեղ նրան ծեծի են ենթարկել, ոտնահարել են եւ ծաղրել են իրենց հայ ինքնության պատճառով։ Երբ որ նրանք բաժանվեցին, հայրը այլևս երբեք ոչ տեսել է, ոչ էլ լսել է իր որդու մասին։ Այսպիսի փաստերի լուսի ներքո անկախ կազմակերպություն նկատել է, որ շատ են անհայտ կորած անձանց դեպքերով, որոնց ողջ լինելու մասին վերջի տեղեկատվությունը հանգեցնում են նրանց ադրբեջանական զորքերի ուժերի վերահսկողության ներքո գտնվելու ժամանակին, եւ դա ցույց է տալիս, որ Ադրբեջանի կառավարությունը մի վարկագծի միտում է ցույց տալի, որը նպաստում է բռնի անհետացմանը եւ միտում է, որը ցույց է տալիս էթնիկ խտրականություն եւ էթնիկ հայերի անհետացում բռնի։ Երեք մենք պրոֆեսոր Բոսոն Դեշոսովից լսեցինք, որ Ադրբեջանը հայրենադարձել է մոտ 2000 հայերի մարմիններ, ենթադրելով
թե այս թիվը պետք է ճիշտ է, մենք պետք է արձանագրենք, որ շատ այլ անձանց ճակատագիրը, որոնք վերջին անգամ հայտնի է եղել են Ադրբեջանի վերահսկողության ներքո, մինչև որս նրանց ճակատագիրը հայտնի չէ։ Այս պատճառով Հայաստանը խնդրում է արգանքով, որպեսզի դատարանը մերժի Ադրբեջանի առարկությունը եւ եզրակացնի, որ դատարանը ունի վերահսկողություն քննելու Հայաստանի հաստարկները, որոնք վերաբերում են Ադրբեջանի կողմից էթնիկ հայերի բռնի անհետացմանը։ Նախագահ դատարանի անդամներ, ես կեզրակացնեմ մի քանի խոսքով, որով կեզրակացնեմ մեր արձագանքը Ադրբեջանի նախնական առարկությունների։ Նախ, ինչպես բացատրեցինք Ադրբեջանի առաջին առարկությունը, թե Ադրբեջանը չի պատասխանել բանակցությունների նախապայմանին 2020-22 հոդվածով չունի որևիցե նյութական հիմք։ Հայաստանը անկեղծ փորձում է աշխատել Ադրբեջանի հետ, սակայն բախվում է մերժման։ Հայաստանի որոշումը համարել, թե բանակցությունները հայտնվել են փակուղում եւ ներկայացնել այս դիմումը, սա արվել է եւ այլևս կոմենցիայի 22 հոդվածով բոլոր միջոցները սպառված են երկրորդ հաշվի առնելով Ադրբեջանի երկրորդ առարկությունը, Ադրբեջանը ինքը ընդունում է, որ դատարանն ուղարկված ապրիլի 5-ի նամակով շեմը ցածր է, իսկ Հայաստանը ասում է, որ շեմը բավարարված է, որովհետև Հայաստանի բոլոր փաստարկները բավարարում են, որպեսզի դիտարկվեն սույն կոնվենցիայի շրջանակներում, իհարկե նաև Հայաստանի ապացույցները, եթե ընդունվի, որ դրանք ճշմարիտ են, որը պետք է ընդունվի այս փուլում, անկասկած կապացուցեն, որ Ադրբեջանը էթնիկ հայերին ենթարկել է բռնության, կամայական ազատազրկման եւ բռնի անհետացման ռասայական հիմքերով։ Նպաստը, որ Ադրբեջանի գործողությունների շատերը կարող են համարվել միջազգային մարդասիրական օրենքի իրավունքի խախտում, դա չի փոխում այն փաստը, որ դրանք նաեւ կարող են հանդիսանալ սույն կոնվենցիայի խախտում, պատվավոր Այս պահին, եթե դուք պաշտպանեք Ադրբեջանի առարկությունը, թույլ կտաք, որպեսզի Ադրբեջանը պնդի, թե բոլոր գործողությունները էթնիկ հայերի նկատմամբ վերջին տարիներին ոչ մի կապ չեն ունեցել նրանց էթնիկ ծագման հետ, որը իրենք առնվազն 8 անգամ նշել են այս նախնական առարկությունների շրջանակներում։ Կողմերի միջև լարված իրավիճակի լույսի ներքո, որը դատարանը արդեն հաշվի է առել եւ նախքան նույնիսկ անցած տարվա ահավոր դեպքերը, անցած տարվա սեպտեմբերի Ադրբեջանի երկրորդ նախնական առարկությունը ընդունելը թույլ կտա նաեւ ցավալի ազդեցություն, որով թույլ կտա խրախուսել Ադրբեջանի գործողությունները։ Ես հետեւաբար հարգանքով խնդրում եմ խրախուսում եմ դատարանին հաշվի առնել հնարավոր հետևանքները դատարանի որոշման, որը վերաբերում է սպանությանը, կտանքներին, ոչ մարդկային վերաբերմունքը, ազատազրկում եւ բռնի անհետացումը եւ այդ բոլորը թույլ չտաք չհամարվի այս կոնվենցիայի շրջանակներում։ Շնորհակալություն եմ հայտնում դատարանին այս հնարավորության համար եւ սրանով մենք փակում ենք Հայաստանի պատասխանը Ադրբեջանի նախնական առարկությունների առաջին փուլով։ Շնորհակալություն եմ հայտնում։ Մնացած քննարկումները այս գործով կշարունակվեն վաղը ժամը 4:30 երեկոյան, երբ Ադրբեջանը երկրորդ փուլով ցույց կտա առարկությունները կներկայացնի, Ադրբեջանը կներկայացնի իր վերջին դիմումը, Հայաստանը կներկայացնի իր երկրորդ բանավոր փաստարկները ուրբաթ օրը ապրիլի 19-ին ժամը առավոտյան 10-ին, որի վերջում Հայաստանը նույնպես կներկայացնի իր վերջին դիմումը։ Երկու կողմը կունենա առավելագույնը 1.5 ժամ ներկայացնելու իրենց փաստարկները երկրորդ փուլով։ Ես կցանկանամ նշել, որ 16 հոդվածի առաջին պարբերությամբ երկրորդ փուլով հայտարարությունները պետք է հնարավորինս դիպուկ լինեն, որովհետև դրա նպատակն է, որպեսզի թույլ տան կողմերից յուրաքանչյուրին պատասխանել այն արգումենտներին, որոնք արդեն հակառակ կողմի կողմից ներկայացվել են, երկրորդ փուլը հետևաբար չպետք է լինի կրկնություն այն հայտարարությունների, որոնք արդեն իսկ ասվել են առաջին փուլով։ Եվ հետևաբար կողմերը պարտավոր չեն իրենց տրամադրված ամբողջ ժամանակը օգտագործել այս նիստը ավարտված է։ Շնորհակալություն։